Եվ ինչ ուղղություններ ենք ունենալու այս իշխանության հեռացումից հետո։ Թերևս քննարկումը սկսենք Սարյան Օհանյանից, ով Պաշտպանության բանակի նախկին հրամանատարն է, Հայաստանի Պաշտպանության նախկին նախարարն է, բնականաբար վերջին 3 տասնամյակում անընդհատ խորությամբ առնչվել է զինված ուժերին, եւ պարոն գեներալ, սկսենք ձեզանից։ Հիմնական հարցադրումը հետևյալն է, փորձենք շատ կարճ սահմանել, որոնք են այս պահին ստեղծված գլխավոր խնդիրները, եւ ներկայացնենք գլխավոր 3 ուղղությունները, որոնք այս պահին առաջնահերթ են։ Այսինքն, զինված ուժերի վերականգնումը, գլխավոր որ 3 ուղղություններով ենք գնալու։ Խնդրում եմ ռեգլամենտը պահենք, հարգելի գործընկերներ, նախատեսված է 5 րոպեանոց ռեգլամենտ, փորձենք 5-ից 7 րոպեի ընթացքում տեղավորվել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հարգելի հայրենակիցներ, նախ կարճ գնահատական տանք, ինչ իրավիճակ է ստեղծվել զինված ուժերում, թեկուզ կարծում եմ, որ մեզ բոլորիս համար այնքան ցավալի հարց է, որ մեզանից յուրաքանչյուրը ծառայել է զինված ուժերում եւ մեզանից յուրաքանչյուրի համար թանկ է հայկական բանակը։ Առաջինը դա քաղաքական առումով կադրային փոփոխությունները, առաք քաղաքականացվել են նաեւ զինված ուժերի զորային կառույցը եւ դրանով իսկ ստեղծել պայմաններ, որպեսզի հետագայում քաղաքական ճնշումների ներքո զինված ուժերի զորային կառույցը ենթարկվեն այսօրվա քաղաքական իշխանություններին։ Երկրորդը կազմակերպչական բնույթի բավականին փոփոխություններ են տեղի ունեցել, որոնք որ ազդել են կառուցվածքային գործունեության եւ նաեւ զինված ուժերի զարգացման, զինված ուժերի սպառազինության եւ ռազմական տեխնիկայի պետական ծրագրի իրականացման վրա, եւ երրորդ ուղղությունը դա կարգապահությունն է։ Կարծում եմ, որ զինված ուժերի վերաբերյալ տեղեկատվական ամբողջ համակարգը գործընթացը վերաացվել կենցաղային մակարդակի, եւ դա բավականին լուրջ ազդեցություն է ունեցել զինված ուժերի կարգապահության վրա, եւ այդ ամենը նաև զուգորդվելով Հայաստանի Հանրապետության իշխանությունների իրավիճակային գնահատման ոչ ադեկվատ պահվածքի, ռազմաքաղաքական իրադրության ոչ ճիշտ գնահատման, պատերազմական գործողությունների տարբեր հատվածներում, տարբեր ժամանակահատվածներում ոչ ճիշտ որոշումների ընդունման, այսինքն ասել է, թե այս ամենը ազդել են զինված ուժերի հիմնական գործունեության եւ նրա առջեւ դրված խնդիրների իրականացման համար։ Այսօր բավականին լուրջ իրավիճակ է ստեղծված, եւ եթե ես 3 ուղղություններ վերցնեի, ինչ պետք է անել, որպեսզի Հայաստանի Հանրապետության զինված ուժերը իրականացնեն այդ բարեփոխումները, եւ այդ բարեփոխումների շրջանակներում, ասենք, իրենց զարգացումը ապահովեն։ Առաջինը, ստեղծված իրավիճակում անպայման անհրաժեշտ է իրականացնել պաշտպանական ռազմավարական վերանայում եւ այդ վերանայման արդյունքում կազմել բարեփոխումների հայեցակարգը, այնինչ տարբեր մարդկանց, վարչապետին այսօրվա կառավարության աթոռին նստած անձնավորությանը, պաշտպանության նախարարին տարբեր հարցադրումների ժամանակ մենք զգացել ենք, որ այդ հայեցակարգը գոյություն չունի, չնայած որ 1.5 տարի դրա մասին խոսում են։ Այնինչ զինված ուժերի զորային կառուցում այդ մեթոդաբանությունը կա, այդ գործընթացը սկսվել է, բայց աջակցություն չստանալով մեր երկրի ղեկավարության կողմից այդ պաշտպանական ռազմավարական վերանայումը կարծես թե կանգ է առել, եւ դրա շրջանակներում հստակեցում է պետք, եւ պետք է արագ հրամանատարական ուղղահայացի շրջանակներում լուրջ եւ խիստ միջոցներ ձեռնարկել ուղղահայացը կառուցվածքային կազմակերպչական գործունեությունը իրականացնելու համար։ Երկրորդը, զինված ուժերը առօրյա գործունեության մեջ զբաղում են ուսումնադաստիարակչական գործունեությամբ։ Անչափ կարևոր է, որպեսզի
բարձրացվի բանակի ոգին, բայց բանակի ոգին միայն տեղից չի լինում, այսինքն պետք է ուսումնական գործընթացը ամբողջությամբ ընդհաստրվի, դաստիարակչական աշխատանքները համապատասխան ընդհաստրվեն, սկսած զինվորի անհատական պատրաստությունից եւ վերջացրած նաեւ տարբեր ստորաբաժանների եւ զորամասերի ներդաշնակմամբ դաշտային վարժվածությամբ։ Իհարկե դրա վրա կարող է որոշակի բացասական ազդել այն աշխարհագրական կոնֆիգուրացիան, որ սահմաններում ստեղծվել է եւ մարտական հերթապահության իրականացման գործընթացում, բայց զինված ուժերի համար մեծ եւ դժվար խնդիր չէ։ Նաեւ պաշտպանական կառույցները, հատկապես ռազմավարական առումով ամենակարևոր աշխարհագրական դիրքերը զբաղեցնեն, այնտեղ մինիմալ պաշտպանություն իրականացնեն եւ այդ պաշտպանության ընթացքում հակազդեն հակառակորդի գործողություններին։ Հավատացեք, որ զինված ուժերի հրամանատարական կազմը եւ նաեւ զինվորները ունակ են այդ ամենը իրականացնելու, պարզապես պահանջ կոտություն է պետք եւ պետք է նաեւ պետության կողմից աջակցություն։ Եվ իհարկե, որը երրորդ խնդիրը, որը որ մի քիչ երկարատև process է, դա սպառազինության եւ ռազմական տեխնիկայի ժամանակակից խնդիրների իրականացումն է, պետական ծրագրի իրականացումն է։ Ես տեղեկություն չունեմ եւ այստեղ պետք էլ չէ դրա մասին երկար խոսել, բայց կարծում եմ, որ մեկ ընտրական process-ում 4-5 տարվա ընթացքում արագ կարելի է այդ ամենն իրականացնել։ Մանավանդ որ նախկինում երկար տարիների ընթացքում բավականին լուրջ հիմք է ստեղծվել նաեւ հայրենական սպառազինության արտադրության մեջ, գիտահետազոտական փորձակոնստրուկտորական աշխատանքները ծավալված են եւ տարբեր նույնիսկ պաշտպանության նախարարության ոչ ենթակա տարբեր կազմակերպություններ դրանով զբաղված են եւ վերջին armhitek ցուցահանդեսը ցույց տվեց, որ աշխատանքները իրականացվում են, այնինչ որ երկար տարիների ընթացքում մեր ժամանակահատվածում սկսվել է, այսօր այդ աշխատանքները շարունակում են, բայց սպառազինության եւ ռազմական տեխնիկայի ձեռբերման վրա լուրջ ուշադրություն է պետք, որովհետեւ դրա համար պետք է նաեւ մասնագետների պատրաստություն, որքան որ արագ մենք կարողանանք ներկրենք կամ արտադրենք տեղում, այնքան արագ էլ մեր մասնագետները կպատրաստեն այն գործածելու համար։ Սրանք են այն երեք կարևոր ուղղությունները իմ տեսանկյունից, որ մենք պետք է առաջիկայում իրականացնենք բանակը եւ բանակի մարտունակությունը վերականգնելու համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն գեներալ։ Կարծում եմ, նաեւ անհրաժեշտություն կա խոսելու մեր պաշտպանական քաղաքականության մասին։ Բնականաբար դա շատ կարևոր կլինի դրա վերլուծումը այն, ինչ որ մենք ունենք մինչև 2018 թվականը եւ 2018 թվականից հետո։ Այս թեմայով կխնդրեմ պարոն Արտակ Զաքարյանին իր գնահատականները հնչեցնել, հիշեցնել, որ Արտակ Զաքարյանը պաշտպանության նախարարի նախկին առաջին տեղակալն է։ Խնդրեմ, պարոն Զաքարյան։ Շնորհակալություն։ Ես փորձեմ հագիրջ մեր բոլորի ուշադրությունը հրավիրել հիմնական առանցքային խնդիրների վրա, որոնք որ անմիջապես պետք է ուշադրության առարկա դառնան պետության կողմից տարվող պաշտպանական քաղաքականություն ամբողջացնելու համար եւ հիմնական որպես նպատակ է լինելու վերականգնել Հայաստանի տեղն ու դերը ընդհանուր եւ տարածաշրջանային եւ ավելի գլոբալ անվտանգային մակարդակում, ինչպես նաեւ կարողանալ դիվանագիտական, քաղաքական եւ ներքին ռեսուրսներով ապահովել զինված ուժերի եւ պաշտպանական քաղաքականության մասնակից բոլոր պետական եւ հանրային կառույցների ակտիվ փոխգործակցությունը եւ համապատասխան զարգացումը։ Նախ վերջին 3-4 տարիներին ամբողջությամբ ինչպես ներսում խարխլվել է, այսինքն խարխլել են այս կապիտուլացված ուժերը, խարխլել են Հայաստանի ներքին անվտանգային համակարգը, որը նաեւ բազմաթիվ սպառնալիքներ է առաջացրել ներսում եւ տեղեկատվական դաշտում եւ հանրային կոնսոլիդացիայի դաշտում
եւ միևնույն ժամանակ պետության կողմից վարվող քաղաքականությանը, հասարակության լայն շերտերի մասնակցությանը դաշտում եւ պետությունը վերածել են բդեշխության մեկ անձի կառավարման, որի տգետքը մահաճյուկներից կախված է նաեւ յուրաքանչյուրիս նկատմամբ գոյություն ունեցող սպառնալիքներն ու մարտահրավերները, ինչը կարելի ասել երկրաչափական պրոգրեսիայի վաճել է։ Հաջորդ սպառնալիքը կախված է գլոբալ զարգացումների հետ եւ պետք է ասենք, որ 1974 թվականին ստեղծված աշխարհակարգը աստիճանաբար խարխլվում է եւ միջազգային անվտանգային մեխանիզմներն այլևս չեն պատասխանում գլոբալ անվտանգության հարցերին եւ մեր տիպի պետությունների համար, որոնք որ ավելի շատ անվտանգության սպառող են, քան անվտանգություն արտադրող, չնայած նախորդ բոլոր տարիներին մենք սպառելուց բացի նաև անվտանգություն ենք ստեղծել եւ խաղարար առաքելությամբ եւ տարածաշրջանում կոնկրետ մեր զինված ուժերի միջոցով հստակ անվտանգային դերակատարություն իրականացնելով, ինչը այսօր ցավոք չկա, եւ որպես անվտանգության սպառող պետություն մենք պետք է կարողանանք նոր աշխարհակարգում գտնել մեր տեղն ու դերը։ Դրա համար առաջին հերթին պետք է ամբողջությամբ փոխել եւ վերանայել ազգային անվտանգության ռազմավարությունը։ Այս ռազմավարությունը, որը սրանք իբրև թե գրեցին 20 թվականի ամռանը եւ իբրև թե ընդունեցին շոուի վերածելով, այսօր որևէ կերպ չի պատասխանում հայ մարդու, Հայաստանի Հանրապետության քաղաքացու եւ ներքին եւ արտաքին անվտանգության խնդիրներին։ Ամբողջությամբ պետք է վերանայել ռազմավարությունը։ Երկրորդ խնդիրը Արցախի շուրջ գոյություն ունեցող ռազմաքաղաքական եւ դիվանագիտական միջավայրն է, իրավիճակն է, որն այսօր կարելի ասել քաոտիկ բնույթ ունի, որովհետև Հայաստանի Հանրապետությունը եւ այս իշխանությունները որևէ կերպ չեն կարողանում հստակեցնել իրենց դիրքորոշումը եւ այդ ուղղությամբ աշխատանքներ տանել միջազգային հանրության հետ։ Կառավարության ծրագրում մեկ այլ բանագերած, իրանց ելույթներում բոլորովին այլ բան են ասում, արևմուտքի եւ մեր մյուս գործընկերների հետ հարաբերություններում անընդհատ նկատվում է անկայունություն եւ փոփոխականություն այս իշխանությունների կողմից եւ օպերատիվ իրավիճակային, այսպես ասած, իրավիճակից դուրս պլստալու համար անընդհատ հակասական հայտարարություններ անելը բնականաբար նաեւ շատ բացասական է անդրադառնում մեր անվտանգային միջավայրի մթնոլորտի վրա։ Հետևաբար մեր դիվանագիտական կորպուսը պետք է ամբողջությամբ ներառվի նաև իր օրակարգում, ներառվի նաև անվտանգային խնդիրների ամբողջական փաթեթը։ Մենք պետք է կարողանանք որպես պետություն աշխարհին համոզել, որ Արցախի հարցը լուծված չէ, որովհետև Ադրբեջանը իր դիվանագիտական խողովակների միջոցով անընդհատ տանում է այն թեզը, որ Հայաստանի հետ արդեն իսկ սկսել են նոր Էջից, Հայաստանի հետ արդեն այլևս չունեն ոչ մի հակամարտություն, Հայաստանի հետ Արցախը արդեն մոռացված հարց է, Արցախյան հարց գոյություն չունի, փակված է, եւ Հայաստանի կողմից չկա, դիվանագիտական կորպուսի կողմից չկա ադեկվատ բացատրություններ, ադեկվատ մեկնաբանություններ այդ հարցին, եւ աշխարհը միակողմանիորեն աստիճանաբար ընդունում է Ադրբեջանի դիրքորոշումը, եւ վաղը մյուս օրը շատ բարդ է լինելու Մինսկի խմբի կամ ԵԱԿ-ի որևէ միջազգային անվտանգության համար պատասխանատու կառույցի միջոցով նորից վերադառնալ բանակցային այն օրակարգին, որի շնորհիվ Արցախը պետք է կարողանա իրացնել իր ինքնորոշման իրավունքը լինելով անվտանգության գոտում։ Այսօր Արցախը համարվում է ռուսական խաղաղապահ ուժերի անվտանգության պատասխանատվության գոտի։ Բնականաբար ժամանակը մոտենում է նաև իր ավարտին, 5-ամյա, եւ 2025 թվականի տարվա առաջի կեսին կարծում եմ, որ Ադրբեջանն ամեն ինչ անելու է, որ այն չերկարացվի։ Եջուկս նրան, որ եւ ռուսական կողմի համար եւ մեզ համար դա շատ կարեւոր առանցքային խնդիր է։ Եվ այստեղ մենք պետք է եւս կարողանանք նախ դիվանագիտական քաղաքական ճանապարհով հասնել նրան, որ այդ ժամկետը չավարտվի եւ ունենա շարունակություն, եւ երկրորդը, մինչ այդ արդեն իսկ արագացված տեմպերով մեր ներքին անվտանգային ռեսուրսները մեկտեղելով, իսկ դրա մեջ մտնում է եւ տնտեսություն, եւ կոմունիկացիաներ, եւ գիտատար հատվածը,
եւ մարդկային կապիտալը, մարդկային ռեսուրսը եւ համապատասխան իրավական օրենսդրական բազան, որովհետեւ մենք կարողանանք մեր զինված ուժերին բերել մի իրավիճակի, որը զուգահեռ խնդիր կատարելու հնարավորություն ունենա ինչպես Հայաստանի սահմաններում, այնպես էլ Արցախում։ Եվ այս առումով մեր գլխավոր հիմնական ռազմավարական դաշնակից Ռուսաստանի դաշնության հետ միասին մենք պետք է կարողանանք ունենալ նաև գլոբալ անվտանգության, տարածաշրջանային անվտանգության համատեղ ծրագրեր եւ պլաններ, վերանայել բոլոր այն երկում փաստաթղթերը, որոնք որ գոյություն են ունեցել պաշտպանական քաղաքականության ոլորտում, համապատասխանացնել նոր ստեղծված իրավիճակին եւ կարողանալ շահերի համադրության միջոցով ամրացնել Արցախի եւ Հայաստանի արևելյան սահմանների շուրջ գոյություն ունեցող անվտանգային ամուր պատնեշը, այսինքն ստեղծել այդ պատնեշը։ Եվ երրորդ կարևորագույն խնդիրը պետական պաշտպանական քաղաքականության մեջ բնականաբար տնտեսական ռեսուրսների եւ այդ ռեսուրսների միջոցով անվտանգային միջավայրը սպասարկող համապատասխան երկարաժամկետ եւ կարճաժամկետ ծրագրերի մշակումն է, որը հնարավորություն է տալու ինչպես մատակարարման սպառազինությունների, այնպես էլ բարձր տեխնոլոգիական արտադրության կազմակերպման միջոցով հնարավորինս ամրապնդել ներքին ռեսուրսների հնարավորությունը։ Այս ոլորտի մեջ շատ կարևոր է նաև կոմունիկացիաները, 44-օրյա պատերազմը ցույց տվեց, որ մենք ինչպես օթային տարածքով, այնպես էլ ցամաքային տարածքով ներկրման լուրջ խնդիրներ ենք ունենում, եւ այս առումով շատ կարևոր է քաղաքական համապատասխան երկկողմ եւ բազմակողմ պայմանավորվածությունները, որովհետեւ առանց դրա նույնիսկ ամենամեծ հնարավորությունների դեպքում էլ հնարավոր չի լինելու անվտանգային լուրջ խնդիրներ լուծել։ Հետևաբար այստեղ քաղաքական կոմպոնենտը շատ եւ շատ կարեւոր է։ Դիվանագիտական կոմպոնենտը պետք է ունենա ներգործող եւ շատ ակտիվ հետևողական դերակատարություն։ Տնտեսությունը պետք է կարողանա գալինի վիճակի, որպեսզի սպասարկի անվտանգության լուծման բոլոր խնդիրները։ Հանրության ներսում պետք է միանշանակ ձևավորել կոնսոլիդացված միասնական հանրություն, սփյուռքի մեջ ամբողջական ռեսուրսները պետք է կարողանան ծառայեցվեն Հայաստանի Հանրապետության ինչպես պետականության, այնպես էլ նրա անվտանգային քաղաքականության իրացմանը, իրականացմանը, ինչպես մասնագիտական ռեսուրսը, գիտական ռեսուրսը, այնպես էլ նաև մարդկային կապիտալի առումով, եւ կարողանանք պատասխանել, տեսնել առաջիկա 5 տարիների բոլոր այն սպառնալիքները, իսկ դրանք ցավոք ավելի շատ սպառնալիքների եւ մարտահրավերների տեսքով է լինելու, քան հնարավորությունների, եւ փորձել մեր արկա հնարավորությունները զարգացնել, աճեցնել այն աստիճանի, որ կարողանանք նվազագույն մակարդակով գոնե ապահովել մեր պետության եւ մեր հասարակության նկատմամբ արկա եւ պոտենցիալ բոլոր սպառնալիքներին։ Դրա համար անհրաժեշտ է կազմակերպված պետություն, դրա համար անհրաժեշտ է գիտակ փորձառու քաղաքական թիմ, դրա համար անհրաժեշտ է պետական ինստիտուտների լիարժեք կիրառում, դրա համար անհրաժեշտ է, որպեսզի պետության բոլոր ռեսուրսները համաչափ եւ նպատակային ուղղվեն անվտանգային եւ պաշտպանական քաղաքականության իրականացմանը։ Իսկ այս ամբողջն իրականացնելու համար անհրաժեշտ է օր առաջ դուրս շպրտել այս հայտարարությունը, որ մենք ունենք կառավարության տեսքով, սա հայտարարություն է։ Նման հայտարարության պայմաններում Հայաստանի հետ որևէ լուրջ հարց, ոչ երկկողմ ձևաչափով, ոչ առավել եւս բազմակողմ ձևաչափով, որևէ պետություն պատրաստ չի քննարկել։ Եթե մի երկիր իր քաղաքականության հիմքում դրվում է տանկ, որ չկրակեն, տանկ, որ իբրև թե խաղաղ լինի, տանկ, որ պրծնենք, տանկ, որ հանգիստ նստենք, հաց ուտենք, այդ պետության հետ որևէ մեկը լուրջ չի վերաբերվելու։ Պատմության մեջ չի եղել նման պետություն, չի եղել նման քաղաքական իրավիճակ, որտեղ տվող պետությունը դուրս գա քիչ թե շատ շահեկան վիճակում։ Չի եղել նման բան։ Հետևաբար դրա համար այս շարժումը պնդում անընդհատ այն կարևոր առանցքային հարցի վրա, որ շարժման թիվ 1 խնդիրը սրանցից ազատվելն է, բայց դրանցով չեն լուծվելու մեր խնդիրները, դրանցով սկսվելու է ծանր,
տաժանակիր գիշեր ցերեկ աշխատանքի փուլը, որպեսզի մենք կարողանանք մեր հասարակությանը հուսախաբ չանել, մեր պետության անվտանգ կայուն եւ խաղաղ զարգացման ռելսերը ապահովել, ամրացնել եւ դրանով նորից վերադառնալ միջազգային հանրություն որպես արժանապատի, որպես հարգանք վայելող, որպես վստահություն ունեցող գործընկեր պետություն։ Եթե հակիրճ այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն, թեև այդ հող հանձնելու անընդհատ այդ պարտողականությունը առարկայական դրսևորվում է նաև Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերի ուղղությամբ։ Երբ որ մենք խոսում ենք 44-օրյա պատերազմի եւ պատերազմի ընթացքում ունեցած գորուստների մասին, հատկանշական է, որ այդ պատերազմով մեր գորուստները չավարտվեցին։ Օրինակ 2021 թվականի ընթացքում Ադրբեջանը երկու անգամ ագրեսիայի դիմեց Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ, որի արդյունքում Սյունիքի, Գեղարքունիքի հատվածում ճշնամին բավականին մեծ բռնազավթումներ իրականացեց, ինչը նույնիսկ իշխանությունն է խոստովանում։ Այս տեսանկյունից հարցս ուզում եմ ուղղել Իրան Խաչատրյանին, զինված ուժերի գեներալ լեյտենանտ, ով բազմաթիվ պաշտոններ է զբաղեցրել եւ Արցախի Հանրապետության պաշտպանության բանակում եւ Հայաստանի Հանրապետության զինված ուժերում, եղել է նաեւ զինված ուժերի գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալը։ Պարոն գեներալ, ինչ պետք է անի բանակը կանխելու նմանատիպ ագրեսիան։ Մենք պատերազմից հետո երկու նմանատիպ դրվակ ունեցել ենք 2021-ի մայիսին, նոեմբերին, եւ արդյունքում Հայաստանի Հանրապետության բավականին մեծ հատված անցել է Ադրբեջանի վերահսկողության տակ։ Նաեւ կա պատասխանատվության հարց, այս իրավիճակում քաղաքական իշխանությունը փորձում է դա ամբողջությամբ բարդել զինված ուժերի վրա, զինված ուժերից գալիս են որոշակի ազդակներ առային, որ կրակելու հրաման չի եղել, եղել են քաղաքական պայմանավորություններ։ Որն է այս հարցադրման պատասխանը։ Ինչպիսի զինված ուժեր պետք է ունենանք, որպեսզի կարողանանք կանխենք նմանատիպ ագրեսիաները։ Շնորհակալություն, ես կփորձեմ հատկացված ժամանակի ընթացքում տեղավորվել եւ եթե բաներ կլինի, որ ամբողջական կամ անհասկանալի կլինի, խնդրում եմ ներեք, երևի դրանց առանձին կանդրադառնանք, կապված այն խնդիրների հետ, որոնք որ պետք է զինված ուժերը իրականացնի, որպեսզի նման իրավիճակում չհայտնվենք։ Գիտեք, նախորդ երկու մեր գործընկերները ներկայացրեցին եւ այսպես առանցքային ներկայացրածում պետական անվտանգային ռազմավարության հարցը կար, այսինքն դա բոլոր ոլորտների հետ կապված առանցքային գոյություն ունեցող երեք հարցերից առաջինն է՝ մենք ինչ անենք կամ ինչ ենք ուզում, երկրորդը՝ ինչով անենք կամ ումով անենք, եւ երրորդը՝ ինչպես անենք, կամ ավելի պարզ ասած, այն գործիքակազմը, այն միջոցները, ձևերն ու եղանակները, որոնցով պետք է կարողանանք հասնել մեր նպատակին, այսինքն մեր ցանկալի վերջնարդյունքին։ Խնդիրը հետևյալումն է. այս երեք հարցը միևնույն շղթայի մեջ են, բոլորը փոխկապակցված, փոխադարձ մեծ ազդեցություն իրար վրա ունեցող հարցեր են, եւ շղթան փակ է, այսինքն չի կարող մի հարցը ճիշտ արվի, հաջորդ հարցը ինչ-որ թերությունով կամ մյուսը նորից ճիշտ արվի եւ վերջնականում ունենանք մեր ցանկալի արդյունքը։ Նախ եկեք գնահատենք, ինչ անել հարցը այսօրվա մեր քաղաքական իշխանությունների կողմից, ինչպես է դրվել։ Նշվեց, որ կարծես թե ռազմավարություն մշակվել է, բայց դա ինչ ռազմավարություն է։ Անվտանգային ռազմավարություն, որի հիմքում պետք է լինեն դա իրականացնող կամ դրա գործիքակազմը կյանքի կոչող ուժերի հիմնական կարծիքը, եւ առանց դրա կարծիքի է մշակվում, ինչպեսին դա կարող է լինել, ինչից է դա գալիս,
հիմնական խնդիրը, պատճառը կամ անլուծելիության բերող երևույթը կայանում է նրանում, որ այն ովքեր դրանով զբաղվել են, դրա մասնագետները չեն, կամ վերցրել են օդիտ ինչ-որ բաներ, չկա այդպիսի մի տարածաշրջան, չկա այնպիսի մի տերություն, որտեղ իրավիճակ ստեղծված լինի այնպիսի, ինչպիսին մեր մոտ է, և այս կամ այն մոդելով այստեղ ղեկավարվելը սխալ է։ Ինչով անել, այսինքն այն նյութատեխնիկական բազան, ֆինանսներ, անձնակազմ, որ ամենակարևորն է, անձնակազմ նկատի ունեն ողջ կառուցվածքային առումով, որը պետք է ներգրավված լինի դրանում, և ինչպես պետք է դա պատրաստված լինի, վերջին հաշվով պետք է հասկանանք, որ իրադրություն է փոխվել ու ուսուցման այն ծրագրերը, այն մոտեցումները, որոնք նախկինում են գործել, պետք է վերանայվեն, արդյոք վերանայվել են, իհարկե ոչ։ Եվ ինչպես անել, ինչ գործիքակազմ կա, ես մի շատ նուրբ հարցի անդրադառնամ, բոլոր տեղերում մեծ ուշադրություն դարձվում է էլի խնդիրների լուծմանը և հատկապես արագ լուծմանը, բայց ուշադրություն չի դարձվում պաշտպանվածությանը, այդ պաշտպանվածությունը ֆիզիկական պաշտպանվածություն նկատի ունեմ, իրավական պաշտպանվածություն նկատի ունեմ, առողջապահական պաշտպանվածություն, սոցիալ-կենցաղային պաշտպանվածություն։ Սա շատ ցավոտ հարց է, հատկապես զինվորական անձնակազմի համար։ Հիմա այս երեքը մեզ մոտ չի գործում, և բնականաբար արդյունք սպասել ինչ-որ լավ չի լինի, իսկ զինված ուժերի պահով, ի սկզբանե զինված ուժերը, իհարկե ի սկզբանե նկատի ունեմ այս իրադրության փոփոխությունից հետո, հստակ առաջադրված եղել է ըստ ուղությունների, գոտիների, շրջանների խնդիրներ, որոշակի տեղերում դա շատ լավ կազմակերպել է, որոշակի տեղերում կապված նաև ապահովման խնդիրների հետ որոշակի թերություններ են եղել, այն տեղերում, որտեղ հստակ առաջադրված խնդիրների կատարումը կազմակերպված է եղել, մենք չենք ունեցել որևէ խնդիր։ Այն տեղերում, որտեղ որ այդ հարցերը մատերի արանքով կամ այլ թելադրանքներից ելնելով ճիշտ չի իրականացվել, այդ տեղերում մենք ունեցել ենք խնդիր։ Գիտեք, շատ հաճախ ասում ենք պատերազմ, պատերազմը զինված ուժերի խնդիրն է, իրականում ինչպես կա նաև հանրագիտարանային դրա բացատրությունը, պատերազմը քաղաքականության շարունակությունն է ռազմական ճանապարհով։ Քաղաքականությունը ինչպես որ իր ընթացքը վերցնում է, այնպես էլ հետագայում պատերազմը և դա վարող ուժերն են իրենց ընթացքը տանում։ Պատերազմ զինված ուժերի կամ ռազմականացված կառույցների դերակատարումը 12-15% է ընդամենը։ Այստեղ զինված ուժերին անդրադառնալ առանց հաշվի առնելու այն մյուս օժանդակող կամ աջակից ուժերը ինչպես են իրենց խնդիրները կատարում, և ընդհանուր կառավարման համակարգը գոյություն ունի իր խնդիրները, ֆունկցիաները կատարում է, թե չէ, այդքան էլ ճիշտ չի լինի։ Իսկ զինված ուժերը հենց այսօր էլ իզորու է այն ձևով կատարել իր խնդիրները, ինչ ձևով որ դրանք սահմանվում և դրվում են։ Միայն մի բան պետք է հաշվի առնել, որ խնդիրն առաջադրելուց առաջ առաջադրող պաշտոնատար անձը կամ պատասխանատուն պետք է հասկանա ումը որ այդ խնդիրը առաջադրում է, իզորու է դա այդ խնդիրը կատարել, կարող է ապահովել իր կողմից այդ խնդիրների կատարումը, թե ոչ։ Ես ասել եմ և նորից կրկնում եմ, իհարկե այս իրավիճակում մենք մտնենք լայնածավալ պատերազմի մեջ, անհեթեթություն է, անիմաստ է, այս առումով էլ է պետք նոր ռազմավարություն մշակել, բայց առանձին ուղություններով, առաջնահերթ կամ ջանքերի կենտրոնացման հետ կապված, որ մենք կարող ենք խնդիր կատարել, դա էլ փաստ է։ Ցույց տվեց այդ ամեն ինչը ապացուցված է նաև անցած տարի նոյեմբեր ամսին Սյունիքում տեղի ունեցածը, բայց դրանից հետո կանգնել և զսպել զորքին, պետք չի լարվածություն ստեղծել, պետք չի պատասխան տալ, պետք չի ուժ կիրառել և այլն, դրանից հետո ինչ կարելի է սպասել։ Այսինքն նորից խնդիրը գալիս է ոչ մասնագետ, ոչ գիտակ և ոչ կարող ուժերի
գլխավորությամբ գործող զինված ուժերի հարցին, եթե լինեն մտածող, կազմակերպված և բանիմաց ղեկավարություն, կունենանք իհարկե կարող ուժեր դրանք իրագործելու համար, եթե չկա, բացառվում է մտածել ինչ փոփոխություններ անենք, որպեսզի կարողանանք մեր առջև դրած խնդիրները կատարենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Միջայլոց 44 օրյա պատերազմից հետո Հայաստանի Հանրապետության մի շարք բնակավայրեր դարձան սահմանամերձ, և այս հարցը երկար քննարկումներ է նաև ունեցել պատերազմից հետո, ինչի ժամանակին անհրաժեշտ ինֆրաստրուկտուրա, ենթակառուցվածքներ չստեղծվեցին, արդյոք նախորդ տասնամյակում կամ նախորդ տասնամյակների ընթացքում ներդրված այդ համակարգերը կարող են ներկայումս խնդիրներ լուծել պահպանության, պաշտպանության, հակարձակվողական կամ հարձակվողական գործողությունների համար։ Այս տեսանկյունից քնդրեի պարոն Իշխան Մաթևոսյանին, գեներալ մայոր, ով նախկինում ինժեներական զորքերի հրամանատարն էր, ինժեներական վարչության պետը, մի փոքր իր դիտարկումները ներկայացնել հետևյալի հետ կապված. Եթե համատում ենք 2016 թվականի ապրիլյան մարտական գործողությունները, 2020 թվականի 44 օրյա պատերազմը, ինչի՞ չէ, նաև պայմանական Ուկրաինայի շուրջ ստեղծված իրավիճակ, կոնֆլիկտ, որը բերել է բավականին ծավալային գործողություններով, ներկայումս այն համակարգերը, որոնք մենք ստեղծում ենք սահմանագծի տարբեր ուղղություններով, արդյոք դրանք ունակ են ժամանակից պայմաններում ապահովելու Հայաստանի կամ Արցախի անվտանգությունը։ Այս տեսանկյունից դուք ինչ լուծումներ եք տեսնում, ո՞ր ճանապարհով պետք է գնանք, արդիականացումը սահմանային անվտանգության տեսանկյունից և հատկապես սահմանային ենթակառուցվածքային առումով, ի՞նչ կարևոր անելիքներ ունենք այս առումով։ Շնորհակալություն։ Նախ հստեյությամբ ի մոտ այն համոզմունքն է, որ այսօրվա այս ֆորմատով աշխատանքը ենթադրում է բանակը և պետությունը առասարակ ծանր վիճակից դուրս բերելու համար, ճանապարհային քարտեզի այդ ուրվագծերը որոշելու համար։ Մինչդեռ ինժեներական ապահովման հարցերին անդրադառնալը, ես կուզենայի արտահայտել մի քանի միտք, որ առաջին հերթին մենք պետք է հասկանանք, որ այն խնդիրների ցավալը, որ այսօր գոյացել է մեր պետության և զինված ուժերի ողջ պաշտպանողական համակարգի առջև, անհամեմատ ավելի մեծ է, քան 90-ական թվականներին։ Եվ ես ասեմ ձեզ, կիսվեմ իմ կարծիքով, անհամեմատ ցանր է այսօր դրանք իրագործելը, քան 90-ական թվականներին, քանի որ մենք այն ժամանակ ունեինք միասնական ժողովուրդ և բոլորիս համար մեկ թշնամի, այսօր մենք ստիպված ենք պարզասենք պայքարել ճիշտ գաղափարների ներդրման համար մեր սեփական իշխանությունների հետ։ Սա անհամեմատ ավելի ծանր է, անհամեմատ։ Հիմա մեր քայլերի մասին։ Պետք է հասկանանք, որ դրանք ընկած են ոչ միայն գործնական դաշտում, կատարել մեխանիկական, ֆիզիկական աշխատանք, այլ նաև դրանք առաջին հերթին ընկած են տեսական դաշտում, տեսությունների վերանայման, ճշտման եղանակով։ Ըստ ինձ, որպիսի բոլորիս աշխատանքը լինի բնականոն, բոլորիս ջանքերը ուղված լինեն մեկ նպատակի համար, պետք է հասկանանք, որ աշխատանք պետք է տարվի ռազմավարական, այսպես ասենք, օպերատիվ և մարտավարական օղակներում, և սա վերաբերում է ոչ միայն ռազմական կառույցին, այլ նաև պետական ողջ կառույցին։ Առաջին և կարևորագույնը ես համարում եմ, որ այսօր մենք արդեն արդիական չէ և իր դրույթները ուժը իմաստը կորցրած է ռազմական դոկտրինը մեր, հիմա կոչենք դա ռազմական դոկտրին կամ ազգային անվտանգության, անվտանգային հայեցակարգ, դա այդքան էլ էական չէ, բայց պետք է հասկանանք, որ էական է այդ փաստաթղթի բովանդակությունը, որը իր մեջ պարունակում է և քաղաքական, և տնտեսական, և ռազմական, կրթական, մշակույթային,
կրոնին, եկեղեցուն վերաբերվող եւ այլ հարցեր, երբ որ մենք հասկանանք, ամփոփենք այդ հայեցակարգում մեր մտքերը, կուրվագծվի արդեն այն ճանապարհը, դեպի ուր մենք ուզում ենք գնանք, կուրվագծվի զինված ուժերի կառուցվածքը, ինչ գազմով եւ ինչ կառուցվածքով դա պետք է ունենա, ինչ սպառնալիքներին պետք է կարողանա դիմակայել։ Նոր դրանից հետո արդեն շղթայականով պետք է վերածվեն բոլոր օղակներում տեսությունների վերանայմանը, միգուցե ոչ ամբողջովին, այլ թեկուզև ճշտմանը։ Այդ տեսակ հիմա մենք շատ ենք խոսում, ասում ենք բանակում բարեփոխումներ։ Բարեփոխում բառը ըստ էության նշանակում է ռեֆորմ։ Ռեֆորմ բառը նախորոշում է որպես պետական կառավարման եւ ռազմական կառավարման մարմինների կողմից համակարգված դեպի մեկ մտահղացումով, դեպի մեկ նպատակի կատարվող համատեղ քայլեր։ Արդյոք մենք սա այսօր տեսնում ենք։ Մարդիկ, ովքեր ասում են, խոսում են բարեփոխումների մասին, հիմնականում հիմքում տեսնում են միայն նոր սպառազինությունների գնումը, որը ես չեմ համարում արդարացված, որտեղ դա կարող է լինել ընդամենը կորցրածի վերականգնում, բայց դա դեպի զարգացում կարող է չտեսնի, չտանի։ Մյուս կողմից մենք ինչ գնումներ ենք հիմա կատարում, ինչ աշխատանքներ ենք կատարում, եթե մեր զինված ուժերի ապագա ուրվագիծը, ինչի մասին ես մի քիչ առաջ խոսացի, մեզ համար դեռ հայտնի չէ։ Ինչ ենք մենք անում։ Այ եթե ես տեսնեի, որ բարեփոխում ասելով շեշտվում են նաև, օրինակի համար, տարբեր տեսություններ, որոնք որ պարտադիր են բարեփոխումների համար, օրինակ զորքերի ռացիոնալ կազմի եւ կառուցվածքի տեսության վերանայումը կամ ճշտումը, սպառազինման տեսության վերանայումը, թիկունքի տեսության վերանայումը, զորատեսակների, զորքերի եւ այլ ապահովման տեսակների վերանայումը, ռազմական կրթության համակարգի վերանայումը, մարտական պատրաստության, մարտական եւ զորավարական պատրաստականության տեսությունների վերանայումը, ես կասեի, որ այո, մենք կանգնած ենք ճիշտ ուղության վրա։ Բայց ես այդ ամենը չեմ տեսնում եւ չեմ լսում, որևէ մեկին չթվա, որ պայստազոր արձակվելով կապը բանակի հետ կորցնում ես, չեմ տեսնում։ Դրա համար ես այս բարեփոխում բառը ոչ լիարժեք է համարում ըստ իր բովանդակության, եւ դրադակ դրված այսօրվա գործողությունները համարում եմ ոչ գիտական իմքերի վրա դրված, ինչը մեր համար շատ կարեւոր է եւ շատ պակաս է։ Այդ ճանապարհային քարտեզը, որը մենք պետք է այս քննարկման կամ տարբեր քննարկումների ֆորմատով ձևավորենք, պետք է իրենից ներկայացնի մի փաստաթուղթ, հայեցակարգ, որտեղ որ յուրաքանչյուր մակարդակում, ռազմավարական, ու բանակին վերաբերող մասով ասեմ, օպերատիվ եւ մարտավարական, պետք է ամեն մի օղակի տակ դրված լինեն կոնկրետ միջոցառումներ, կոնկրետ, որը ես նույնպես այդ աշխատանքը չեմ տեսնում։ Իհարկե մենք պետք է դրանք բաժանենք նաև հրատապ լուսման հարցերի, մոտակա ապագայի համար եւ հեռավոր ապագայի համար, եւ ընդհանուր ճակատով ուժի դնելով եւ գործնական կարողությունները եւ ինտելեկտուալ կարողությունները կարողանանք պետությունը եւ բանակը դուրս բերել ճիշտ ուղու վրա։ Ցավոք պետք է նաեւ ասեմ, որ այսօր գրագետ մարդկանց պահանջարկ չի նկատվում։ Հակառակը, այդ մարդիկ հնարավորինս տարբեր դիստանցիայի վրա են տեղադրվում եւ հիմնական, ասենց ասենք, հենքը դրվում է իշխանությանը մոտիկ կամ հեռու լինելու պարագայով։ Վերջ, ուրիշ գաղափար չկա։ Դե եթե մոտեցումը այսպես է, եւ եթե քաղաքական կուրսը շարունակվելու է նույն ձևով, ես մի փոքր կոշտ արտահայտություն անեմ, բայց դա կարծեմ թե իրականությանը մոտ է։ Եթե
քաղաքական կուրսը չի փոխվելու, ապա հակառակորդին նոր պատերազմ հրարելու անհրաժեշտություն, ինքը չի ունենա։ Սա իմ կարծիքով իրողություն է, որը մենք պետք է հասկանանք։ Ինչ վերաբերում է բարձրաձայնված հարցին, ես պետք է ասեմ, որ այն հարցը, որ դուք բարձրացնում եք, դա ամբողջովին տեղավորվում է տարածքի օպերատիվ կառավարման տեսության մեջ, եւ ցանկացած պետություն այդ դրույթներով օգտվում է։ Ես նորից ընդգծեմ այն միտքը, որ ամեն ինչ պետք է դրվի գիտական հիմքերի վրա, մոտավորապես աչքաչափով, ժամանակավոր, դա ոչ մի արդյունքի չի բերում, դա բերում է միայն ռեսուրսների փոշիացմանը։ Եվ իհարկե այստեղ նպատակ այսօր չունեմ, չգիտեմ, կարծիք հայտնել, քանի շարք հրամատ, ինչ կապ, ինչ տեսակի կառույցներ եւ այլ պետք է սարքավորվեն, այդ տեսության մեջ ամեն ինչ գրված է։ Եթե մենք ճիշտ հիմքերի վրա դնենք, հետևենք այդ տեսության թեզերին, ապա մենք ճիշտ ճանապարհի վրա դուրս կգանք։ Խոսքիս վերջում մի արտահայտություն կուզենամ անել, որը կարծես թե առաջին հերթին կապ չունի զինվորականության ռազմական գործի հետ, բայց դա աշխարհակաղակական եւ աշխարհագրական աքսիոմ է։ Ասում են, որ պետությունների անկումը սկսում է տարածքների կորուստից։ Իսկ մեր մոտ դա հիմա չի կատարվում, մեր մոտ հենց դա է հիմա կատարվում։ Տարածքների կորուստ ասելով, մենք պետք է հասկանանք ռեսուրսների կորուստ, մարդկային ռեսուրսների, պետությանը խորության, որը նույնպես ռեսուրս է, բնական ռեսուրսների եւ այլ։ Եվ այս մտնոլորտում, երբ որ Հայաստանի 4 բոլորից նվազում են այդ ռեսուրսները, եւ մենք չենք տեսնում լրջամիտ դիմադրություն, մենք չենք կարող դրական արդյունքի հասնել։ Դրա համար ես առաջարկում եմ այս ճանապարհային քարտեզի ուրվագծման աշխատանքները, զրույցները, քննարկումները շարունակել, եւ պետք է դրանք դնենք ճիշտ հիմքի վրա։ Ոչ թե դա դրա ժամանակն է, դրա ժամանակը արդեն վաղուց անցել է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այսօր իհարկե նաև բանախոսների անցած ճանապարհը հաշվի առնելով հասկանալի է, որ կան բաներ, որոնք շատ ավելի խորը մասնագիտական են եւ միգուցե նաեւ այլ ֆորմատային լուծումներ են պահանջում, ինչը պետք է բնականաբար հաշվի առնենք, որովհետեւ առաջիկա տարիները բնականաբար իշխանափոխությունից հետո ենթադրելու են բավականին ծանր ու բարդ ճանապարհ հատկապես բանակաշինության մասով, որովհետև այդ վերականգնողական փուլը, արդիականացման փուլը որոշակի յանի ժամանակատար է լինելու։ Այս տեսանկյունից ես նաև ուզում եմ մանդադարել մի այլ կարևոր բաղադրիչի վրա, դա բանակում զինված ուժերում առկա բարեհոգեբանական վիճակն է։ Շատ մասնագետեր պնդում են, որ հատկապես 44-օրյա պատերազմի ժամանակ իթիվս այլ գործոնների նաև որոշիչ դեր է ունեցել նաև բարեհոգեբանական վիճակը, որը իջեցվել է քաղաքական իշխանության կողմից։ Այս տեսանկյունից, պարոն Ջամալյան, հարցադրումը ձեզ է ուղված։ Դուք տևական ժամանակ աշխատել եք նաև զինված ուժերի հետ, եւ զինված ուժերի համակարգում, եւ նաև որպես մասնագետ, որպես նաև մանկավարժ, ինչպես եք գնահատում այս պահին զինված ուժերում ստեղծված բարեհոգեբանական ընդհանուր վիճակը, եւ ինչպիսին եք տեսնում դրա ազդեցությունը ընդհանուր զինված ուժերի մարտունակության առումով։ Շնորհակալ եմ իհարկե կարևոր հարցադրման համար։ Կարճ պատասխանեմ, ու եթե թույլ տաք, թեզիսների կարգով ավելի ընդհանրական տեսակետս արտահայտեմ բարեհոգեբանական վիճակի վերաբերյալ։ Եթե երկրում ընդհանուր առմամբ կա անկումային ֆոն, սա չի կարող չազդել զինված ուժերի բարեհոգեբանական ընդհանուր վիճակի վրա։ Եթե բանակի մարտական հնարավորությունների վերականգնման ուղղությամբ
ուղղակի ոչինչ չի արվում եւ թե ժամկետային զինծառայողը թե սպայական տարբեր ուրեմն հրամանատարական տարբեր օղակներում իրենց ծառայությունը տանող սպաները սա տեսնում են սա չի կարող ստեղծել առողջ բարոյական մտնոլորտ երբ պայմանագրային զինծառայության անցած մեր հայրենակիցը տեսնում է որ նա մի քանի անգամ ավելի ցածր աշխատավարձ է ստանում դրամական բավարարում քան ոստիկանության իր կոլեգան ով այս օրերին իր անմարդկային վայրագությունների գագաթնակետին է հասելա ոչ բոլորը բայց ոմանք սա չի կարող առողջ նորմալ մտնոլորտ ստեղծել առավել եւս եթե 44-օրյա դավադիր պատերազմի ուղղակի անհերքելի փաստերը ջրի երես են դուրս գալիս եւ պատերազմի մասնակիցները եւ հիմա զինծառայություն անցնող մեր հայրենակիցները տեսնում են որ ըստ էության իրենց թիկունքից հարվածել են որովհետեւ ուղղակի անհերքելի փաստեր կան չի կարող այս իրավիճակում բարոյական մտնոլորտը գտնվել պատշաճ վիճակում ինչ պետք է անել բնականաբար արդեն նոր պետականակենտրոն իշխանության օրոք այս ուղությամբ շատ հստակ քայլեր պետք է ձեռնարկել նախ եւ առաջ վստահությունը վերադարձնել զորային ուղղակի բոլոր ուրեմն հրամանատարներին որ իրենք պետության եւ հանրության կողմից կարեւորվում են այնքան որ մինչեւ դեռևս այս իշխանապողություններ որ նրանք այս երկրի վերնախավն են կազմելու որ նրանց առաքելությունը պատվաբեր է այլ ոչ թե պատժի մի բան հա ինչպես ուսապարկերից մեկն էր արտահայտվել օրեր առաջ մեր երիտասարդներին ուզում էին ուղարկել որպես պատիժ երամսյա հավաքների այսինքն շատ հստակ քայլեր սկսած սոցիալական վիճակը բարելավելուց մինչև զինվորականի պատվաբեր հա այդ աուրան վերականգնելու արվելու է վստահ եմ եւ այս առումով մենք նաեւ հաղթանակի հանդեպ հավատը եթե վերադարձնենք սպային ու զինվորին իսկ սա հնարավոր է անել մենք ունենալու ենք այն նույն բանակը ինչ ունենք առնվազն մինչեւ այս իշխանազավթումը հիմա շատ կարճ հակիրճ որոշ թերիսային մտքեր զինված ուժերի հերանակարների հետ կապված շատ կարճ անդրադառնամ ընդհանուր աշխարհակաղակական կոնտեքստին տեսեք աշխարհակարգ է փոխվում աշխարհում իհայտ են գալիս նոր ուժային կենտրոններ եւ մենք պետք է հստակ հասկանանք մեր տեղը նոր աշխարհում որտեղ է առավել քան վստահ եմ որ մենք կարող ենք Ռուսաստան, Իրան, նաեւ այստեղ իհարկե ՀԱՊԿ-ը աչքի առջև ունենանք, բայց ձևավորվող այս նոր անվտանգային համակարգում Ռուսաստան, Իրան, նաեւ Չինաստան այս անվտանգային համակարգում մենք կարող ենք ունենալ կարևոր հանգույցի դեր, կարող ենք ունենալ այդ նպատակը կարծում եմ մենք պետք է դնենք, որովհետև նախ վերականգնելու համար զինված ուժերի մարտական հնարավորությունները սեփական ռեսուրսները բավարար չի, նամանավանդ մարտահրավերներն էլ աճել են։ Այո, շատ մեծ ժամանակ կպահանջվի մեզնից, եթե զուտ միայն մեր երկրի ռեսուրսներով փորձենք բանակը վերականգնել, մարտունակությունը վերականգնել։ Այդ ժամանակը մենք չունենք։ Եվ եթե մենք ճիշտ աշխարհակաղակական ընտրություն հիմա չանենք, մեզ ուղղակի չեն թողնի մեր բանակը վերականգնել։ Ալիևը շատ հստակ ասում է, Հայաստանի բնակչությունը չպետք է աճի, Հայաստանը չպետք է ունենա զինված ուժեր։ Ըստ այդմ, եթե մենք գնանք կարծեցյալ չեզոքության ճանապարհով, ինչ ուղղակի անհնարին է ներկա աշխարհակաղակական իրողությունների պայմաններում, մեզ ուղղակի թույլ չեն տա անգամ մտածել բանակը վերականգնելու առումով։ Հետևաբար, մեր տեղը ըստիս նոր աշխարհակարգում Ռուսաստան, Իրան, Չինաստան այս երանգյունում կարևոր հանգույց լինելն է եւ մենք ունենք դրա ռեսուրսը։ Այս երկրները այս կամ այն չափով շահագրգռված են, որպեսզի Հայաստանը վերականգնի իր լայն առումով կենսունակությունը, իսկ զինված ուժերը մարտական հնարավորությունները։ Օգտագործելով շահերի համընկնումը մենք կարող ենք նաեւ ներգրավել դաշնակիցների բարեկամների ռեսուրսները ստանալ համապատասխան օժանդակություն եւ շատ արագ հնարավորինս արագ վերականգնել բանակի մարտունակությունը։ Մեր խնդիրը ապագայում պետք է լինի հնարավորինս արագ վերականգնել զինված ուժերի մարտական
հնարավորությունները։ Այլ տարբերակ ժամանակակից աշխարհակաղակական իրողությունները մեզ չեն թողնում։ Արևմտյան վեկտորը մերժելի է, ուղղակի իրատեսական չէ, արևմտյան վեկտորին տրվել նշանակում է այստեղ դառնալ Թուրքիայի վասալը։ Հետևաբար այս ճշմարտությունն աչքի առջև ունենալով, շատ հստակ Հայաստան պետության իբրև սուբյեկտի, իբրև ռեգիոնալ գործոնի հերանակարը ես տեսնում եմ Ռուսաստան, Չինաստան, Իրան այս երանգյունու մեջ։ Իհարկե նաև հապկի տեղն ու դերը կարևորելով։ Սա մեկ, երկրորդը պաշտպանական քաղաքականության ու առասարակ պետական շինարարության առումով։ Պետք է վերադառնանք ազգ-բանակ կոնցեպտին, այլ ընտրանք չունենք, մենք պետք է ձևավորենք մոբիլիզացիոն գիտակցություն մեր բնակչության շրջանում։ Մոբիլիզացիոն գիտակցությունը թույլ է տալում մեզ արագ մոբիլիզացնել երկրի մարդկային ռեսուրսը հնարավոր վտանգների դեպքում։ Ազգ-բանակ կոնցեպտը բազմակողմանի արդեն հոյակապ մշակված աշխատող կոնցեպտեր ընդդուպ մինչև 2018-ը, մենք պետք է այստեղ նոր շեշտադրումներ ավելացնենք, եթե դրա կարիքը կա, սկսած մատաղ սերնդի ռազմական սոցիալականացման պրոցեսից, դպրոց մինչև բանակ, սկսած սահմանամերձ գյուղերին հատուկ ուշադրություն դարձնելուց, հա, սա նաև կառավարման մոդելի որոշակի յուրահատկությունները երևի ենթադրելու, ընդ որում սահմանապահ գյուղերին հատուկ ուշադրություն դարձնել, ասելով ես բնավի նկատի ունեմ միայն Ադրբեջանի հետ սահմանակից գյուղերը, ողջ ուրվագծով պետության սահմանամերձ բնակավայրերը հատուկ տեղ ու դեր պետք է ունենան երկրում, հատուկ ուշադրության առարկա հանդիսանան։ Սա, այսինքն, առանց արագ մոբիլիզանալու այս իրավաքաղաքական հենքը ստեղծելու լիարժեք մարտունակ բանակի մասին խոսելը իհարկե դժվար է։ Երրորդը, պետք է ընդհանրացնենք վերջին մեր 30 տարիների բանակային, ուրեմն բանակաշինության բանակի ունիկալ փորձը։ Տեսեք, մենք պաշտպանության բանակի հատվածում, լայն առումով նաև մեր ՀՀ զինված ուժերի, հա, հատկապես մարտական հերթապահություն իրականացնող ստորաբաժանումների ուրեմն անցած ճանապարհը եթե իմի բերենք, ունիկալ փորձ կա, ունիկալ։ Մենք այս տարիներին հայտի մի կոնցեպտ ունենք, առաջ էինք տանում փոքր ուժերով մեծ խնդիրներ։ Սկսած Արցախյան առաջին ազատամարտից ընդհուպ մինչև այս իշխանազավթումը եւ անգամ դավադիր 44 օրյա պատերազմի ընթացքում մենք ունենք այնքան դրվագներ, որտեղ սահմանապակ ուժերով ու միջոցներով շատ նշանակալի խնդիրներ են լուծվել։ Այսինքն, այդ ունիկալ փորձը, հրադադարային, հա, ժամանակահատվածի փորձը, որտեղ մեր բանակը, ՀՀ զինված ուժերն ու պաշտպանության բանակն Արցախի խաղաղություն էին պարտադրում Ադրբեջանին, ահա այս փորձը մենք պետք է ընդհանրացնենք ու առաջին պլան մղենք։ Բուն զինված ուժերի ստրուկտուրալ առումով, հա, զորատեսակների զարգացման առումով ամեն ինչ շատ հստակ է, բոլոր զորատեսակների վրա ուշադրություն, հոպ միջոցներ, ռեփ միջոցներ, հա, սա ամենակարևորն է հիմա, ամենակարևորներից մեկը։ Հատուկ նշանակության ուժերի զարգացմանը մեծ ուշադրություն պետք է դարձնել, մասնակիտացված հատուկ ստորաբաժանումներ պետք է լինեն։ Սա երկար չկանգնեմ այս հարցի վրա, սա ավելի պրոֆեսիոնալ մեր կոլեգաները կխոսեն, կարծում եմ։ Եվ վերջում ամենակարևոր երկու հանգամանքի վրա շեշտադրում անեմ։ Այդ տեսեք, ինչ առավելություն մենք ունեինք, որ առայժմ մինչև հիմա դեռ պահպանվել են անգամ այս 44-օրյա դավադիր պատերազմից հետո։ Որոնք են այն առավելությունները, որ մենք վաղվա զինված ուժերի վերականգնման պրոցեսում պետք է անպայման էլի ուրեմն մեծ նշանակություն տանք։ Առաջինը, սկսած անգամ արդեն վաշտ օղակից մինչև ամենաբարձր ուրեմն մարտական միավորների հրամանատարական կազմը, մենք ունեինք հանդուգն նախաձեռնողականություն կրող հրամանատարներ, որոնք մինչև այս դավադիր պատերազմը իրենց հանդգնությամբ, հանդուգն նախաձեռնողականությամբ խաղաղություն են պարտադրել հակառակորդին, եղել են, գիտեք, իրենց զորամասերի ոգին, հա, այս մարդիկ
պետք է վերադառնան բանակ։ Մենք ունենք փայլուն հրամանատարներ, որոնք դեռ մի մասը փառք Աստծո զինված ուժերում է, մի մասը զինված ուժերում չէ, բայց ես շատ վտանգավոր մի միտում եմ տեսնում։ Այդ մարդկանց մի մասի հանդեպ հիմա էլ կան քրեական գործեր տարված, մի մասին էլ հետևողականորեն վարկաբեկել են տարիներ շարունակ։ Հետևաբար իմ մեծ խնդրանքը մեր հայրենակիցներին, այսօրվա իշխանության օրոք ցանկացած իրավական պրոցես պետք է մեղմ ասած քննադատաբար վերաբերվել։ Ցանկացած հրամանատարի կապչունի որողակի, ցանկացած հրամանատարի հասցեին հնչող մեղադրանք, անգամ քրեական գործ, որը արի ուտես, որ քչերը չեն, որ ունեն, հա, արդեն այդ քրեական գործերը, սա նոր իշխանության օրոք վերանայման անհրաժեշտություն է ունենալու այս ամենը։ Մենք գիտենք, որ գործող իշխանությունը իր Արցախը հանձնելու դավադիր ծրագիրը եւ մեղքը այդ ամենի փորձելու է, եւ փորձում է բարդել զինված ուժերի ու հրամ կազմի վրա, ընդ որում միայն մեղքը բարդելով չի սահմանապակվում խնդիրը, քանի որ այս իշխանության եւ նրա աշխարհակաղակական տերերի ընկալումներում չկա հզոր Հայաստանի իբրև սուբյեկտ եւ ըստ այդմ նաեւ զինված ուժեր ունեցող բանակով, հա, հզոր բանակով Հայաստան։ Նրանք ամեն ինչ անում են, որպեսզի հզոր գաղափարի կենսագրության տեր հրամանատարներ վաղվա բանակում չլինեն, լինեն վարկաբեկված, հա, մերժված։ Հետևաբար մենք պետք է թույլ չտանք, որպեսզի վարկաբեկեն մեր հրամանատարներին ասեկոսեներով զանազան, ասես 44 օրյա պատերազմի ընթացքում ինչ որ պրավալներ վերագրեն մարդկանց առանց խորամուխ լինելու իրավիճակի նրբությունների մեջ, իշխանապողությունից հետո ամեն ինչ պետք է վերանայվի, եւ այն մարդիկ, ովքեր ունեն հանդուգն նախաձեռնողություն, նախաձեռնողականություն, հանդուգն միտք ու կամք, սրանք այս մարդիկ պետք է վերադառնան զինված ուժեր։ Ու ամենակարևորը մոբիլիզացիոն ռեսուրսի մասին էլ ամենավերջում, պարոն Աբրահամյան, տեսեք, որն էր մեր պաշտպանունակության կարևորագույն բաղադրիչներից մեկը։ Մենք այստեղ ունենք երկրապա կամավորների միություն եւ Արցախում ունենք ազատամարտի միություն։ Այս կառույցները ժամացույցի ճշգրտությամբ ապահովում էին համալրումը անհրաժեշտության դեպքում եւ շատ լուրջ, ուրեմն պրոֆեսիոնալ, արդեն ռվի փորձ ունեցող մարդիկ գալիս էին, համալրում էին առաջնագիծը, երբ ստեղծվում էր որոշակի վտանգ, հա։ Այս ստրուկտուրաները պետք է պահպանվեն եւ մեր ուժը նաեւ ահա այս մարտական փորձառություն ունեցող անձանցով համալրված կառույցներին մեծ տեղ ու դեր տալն է նոր արդեն Հայաստանում։ Այսքանը, թերևս շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Երբ որ խոսում ենք մեր հիմնական ռեսուրսներից մեկի մասին, մարդկային կապիտալի մասին, վերջին շրջանում նաև շատ է խոսվում եւ այդպիսի մտահոգություններ հայտնում են նաև մեր սպաները, գեներալները, զինվորականները, որ շատերը այս իշխանության օրոք տարբեր իրավիճակներով պայմանորած դուրս են եկել զինված ուժերի շարքերից, եւ հետագայում զինված ուժերում լուրջ բարեփոխումներ անելու համար մենք բավականին մեծ ծանր խնդիրների առաջ ենք կանգնելու, որովհետեւ սպայական դարբնոցի ուղղությամբ արված աշխատանքը բավականին ծանր է, ժամանակատար է, եւ հենց այնպես ուղղակի հրաժարվել մարդկանցից, մարդկանց ծառայությունից կամ ստեղծել այնպես իրավիճակ, որ մարդիկ ուղղակի ստիպված լինեն զինված ուժերը լքելու, բնականաբար մեզ համար ինչպես հիմա, այնպես էլ հետագայում բավականին մեծ խնդիրներ է ստեղծելու։ Այս իրավիճակում ճիշտ ասած հարցադրումս ուզում եմ ուղղել գեներալ մայոր Վալերի Քոչարյանին, ով բազմաթիվ հրամանատարական պաշտոններ է զբաղեցրել զինված ուժերի կազմում։ Ինչպես եք դուք գնահատում այս պահին մեր կադրային պոտենցիալը, հատկապես սպայակազմի հետ կապված։ Տեսեք, 2018 թվականից հետո բազմաթիվ ջրեր են հոսել, հնարավորություն կունենանք մենք համախմբելու մեր ներուժը, մեր զինվորականներին, փորձառու կադրերին, սպաներին, ովքեր Հայաստանում եւ արտերկրի ռազմաուսումնական բուհերում կրթություն են ստացել, եկել են, բայց հիմա ներկայումս զինված ուժերում չեն, այդ ռեսուրսի համախմբան հնարավորությունը տեսնում եք։
Շնորհակալություն հարցի համար։ Մինչև հարցի բունի մասնասնելը, ես կուզենայի մի երկու հարցի վերաբերյալ խոսեմ։ Պատերազմից հետո անցել է 1.5 տարի։ Խոսում ենք երկրի անվտանգության մասին, անվտանգության կարևորագույն տարերից մեկը դա զինված ուժերն են և ռազմական անվտանգությունն է։ Եվ ինչ պիտի արվեր նոյեմբերի 9-ից հետո։ Պիտի արվեր առաջինը ճիշտ վերլուծություն և պետական համակարգի ամբողջ աշխատանքը պիտի նպատակողվեր դեպի բանակ։ Մեր առաջին խնդիրն էր բարձրացնել զինված ուժերում զինծառայողների և սպաների հոգեբանությունը, ոչ թե փնտրել մեղավորներ, ոչ թե փնտրել թերացողներ, առաջինի պիտի, որովհետև դժվար է, երբ որ նահանջելով հետ ես քաշում, երբ որ մարտական ընկերներ ես կոչում, երբ որ հրամանատարներ ես կորցնում, բնականաբար հոգեբանական ճնշումը, իսկ այդ հոգեբանական ճնշումը ոչ թե մեր սպաները, զինվորները, հրամանատարական կազմը իրենց կաշվիրա զգացին, այդ հոգեբանական ճնշումը եղավ նաև մեր շատ քաղաքացիների և նաև իշխանության կողմից մեղավորներ փնտրելով պարտության մեջ միայն զինված ուժերն ու բանակը։ Այս աշխատանքը պիտի տարվեր, հատկապես զինվորների շրջանում, հատկապես այն զինծառայողների շրջանում, ովքեր պատերազմից հետո սկսեցին համալրել բանակը զինված ուժերը։ Գիտեք, 21 թվականի մարտ ամսին, ապրիլ ամսին ես որպես վարչության պետ գործողված էի պաշտպանության բանակ, երբ որ աշխատանքի հարումով աշխատեցի են զորամասերում, որտենք որ հետ են քաշվել, նահանջել են, խոսքը հարավային ուղղության զորամասերի մասին է, երբ որ խոսում էի սպաների հետ, հարց էի տալիս տրամադրության և փորձում էի ոգևորեմ, ինչ ապետ դրա համար, ասում էին, պարոն գեներալ, կարևորը յուրաքանչյուր սպայի, յուրաքանչյուր զինծառայության ճիշտ գնահատականն է, մարդկանց ճիշտ գնահատական պիտի տան ծառայության։ Այս մեկ, երկրորդը, ելույթների մեջ ասեցին ռազմավարական պլանավորման, փաստաթղթերի, անվտանգության, այդպիսի փաստաթղթերի 7 են պետության մասշտաբով, որոնք որ նշված են պաշտպանության մասին օրենքում։ Իմ կարծիքով և խորին համոզվում եմ, այդ փաստաթղթերը չեն էլ նայել, ելնելով նոր իրավիճակից փոփոխություններ վերանայումներ չի արվել, բնականաբար դա անհրաժեշտ էր անել։ Եվ այժմ այն հարցին, որ տրվեց ինձ, ամենակարևորը պատրաստությունն է զինվորական ծառայության, զինվորների, սպաների, ամենակարևորը, տնելով դրանք նոր հիմքերի վրա։ Մենք պատերազմ ենք տեսել, հարց են տալիս, ինչի պարտվեցինք, մենք չպարտվեցինք, զինված ուժերի իր խնդիրը կատարելը։ Նաև պիտի նայեք այն տեսանկյունից, ում հետեք մենք կրվել։ Ադրբեջանը երբեք մենումենակ Հայաստանի Հանրապետության և Արցախի պաշտպանության բանակի դեմ դուրս չեր գա։ Ադրբեջանին ոգևորեց Թուրքիան։ Մենք տեսնում ենք, որ ուժերը և միջոցները անհամաչափ են։ Այս պարագայում մենք ինչ պիտի անենք։ Բնականաբար պիտի կռվեիք, անկախ նրանից, որ գիտենք մեր ուժերն ու միջոցները անհամեմատ են։ Բայց մենք պիտի կռվեինք, մենք պիտի կռիվ տալով, ճաղջախելով, հակառակորդին, հետ քաշվելով, բայց նրան կորուստներ հասցնելով։ Ինչ է Ադրբեջանի մասշտաբում խաղաղություն պարտադրելով մեզ, որտև նայելա կորուստներ կրեն, այդ մասին չեն խոսում, լուրջ կորուստներ է կրել ադրբեջանական բանակը, զինված ուժերը, և դրա համար հիմա շտապեցնում են, որ այդ փաստաթուղթը ստորագրվի, քանի մենք չենք վերականգնվել, քանի լաուն չի զարտնելիս, լաուն զարտնելա։ Նրանք լավ գիտեն, որ երբ որ հայը համախմբվում է, հայի հետ կռիվ չեն կարա տան։ Այսօր մենք համախմբում ենք,
մի գաղափարի շուրջ, երկիրը պաշտպանելու, մեր ժողովրդին պաշտպանելու համար։ Հիմա ներուժը, իհարկե ունենք ներուժ, բավականին քանակությամ սպաներ, այսօր էլ Պահեստազորի սպաներն են համախմբված, բոլորն էլ անցել են ծառայության տարբեր աշխանակարգերով, գրագետ սպաներ են, կրթություն ստացած, տարբեր ուսումնական հաստատություն, այդ թվում նաև տարբեր երկրներում, ինչ-ինչ պատճառներով այդ մարդիկ ժամանակի շուտ ստիպված էին զորացվել զինված ուժերից, Եվ այդ մարդիկ, երբ որ խոսում ենք, եվ այս օրերին բավական քանակությամբ մենք քննարկումներ ենք ունեցել այս բաների հետ, բոլորն է պատրաստ են վերադառնալու բանակ, կամ չվերադառնալ, լինել խորհրդատու, կանգնել գործող սպաների կողքը, աջակցել, որպեսզի շատ արագ սեղմ ժամկետներում մենք լրացնենք այն բացը, որ մենք մեկ ու կես տարիա ունենք։ Սա կադրային հարցերի շուրջ։ Բայց ես կարևորում նաև զինված ուժերի պատրաստության հարց։ Սկսած զինծառայողների անհատական պատրաստությունից, հրամանատարական պատրաստությունից և ընդհանուր կառավարման մարմինների պատրաստությունը։ Անզեն աչքով մենք, ինչպես իմ կոլեգան ասեց, գեներալ Մատեոսյանը, մենք թեկուզ պահեստազորում ենք, բայց մենք կապ ունենք զինված ուժերի հետ, մենք նայում ենք, հետևում ենք ընթացքը բանակաշինության, այսինքն ասենք ճակետների մեջ, պատրաստության ընթացքը և այլը մեզ չի գոհացնում պատրաստության այն ընթացքը, որ հիմա կա, խոսքը վերաբերում է և հրամանատարական կազմի, խոսքը վերաբերում է և զինծառայողների պատրաստության հարցերը, և առանձնահատուկ ուզում եմ շեշտել մեր ռազմական ինստիտուտում պատրաստվող կուրսանտների, ուսանողների պատրաստության վրա և քանակային առումով նրանց վրա։ Գիտեք ինչ, շատ երկրներում, այլ ազգի երկրներում, ապրելով այդ երկրներում մեր հայրը գնում են սովորելու։ Սովորում են ու ծառայում են այդ բանակները, որտև այդ պետությունների քաղաքացիներն են։ Բայց այդ պետությունները ունեն այլ ստատուս, և ուժի առումով, և ընդհանրապես զարգացվածության առումով, այսօր, երբ որ մեր երկրին պետք է ուժեղ բանակ, պետք են գրագետ, պատրաստի հրամանատարներ, այսօր մեր ռազմական ինստիտուտում համալրում չկա։ Ինչի՞ չկա։ Հայրենական մեծ պատերազմում մենք ունեցել ենք 6 մարշալ։ Գեներալների մասին չեմ ասում, այդ թվերը հնչվելա։ Իսկ այսօր, երբ որ Հայաստան Հանրապետությունը գտնում է այսպիսի իրավիճակում, մենք չունենք երիտասարդներ, որոնք ցանկանային սովորել մեր ռազմական ինստիտուտում։ Եվ իմ տեսակյունից դա թողել են միայն ու միայն զինված ուժերի վրա, այնինչ այդ հարցը պիտի դրվի պետական հիմքերի վրա, պետությունը պիտի ցանկանա, բոլոր առումներով, լուծելով սոցիալական, ինչի մեր սպաները զորացվեցին ժամանակի շուտ, 40 տարեկանում, 45 տարեկանում զորացու են բանակից, որտեղ նրանք ապագան չեն տեսնում, սոցիալական պաշտպանություն չեն տեսնում, այս հարցերը լուրջ հարցեր են։ Եվ սա մեր ապագայի հիմիկվա և ապագայի խնդիրն է, որ մենք լուրջ ուշադրություն պիտի դարձնենք այդ հարցերը։ Եվ ևս մեկ հարց, կապված պատրաստության հետ։ Նայեք, պատերազմից հետո անմիջապես մեր ռազմավարական դաշնակիցը պատրաստակամություն հայտնեց լինել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կողքին և աջակցել բանակի վերակառուցման, կադրերի պատրաստման, վերազինման հարցում։ Իսկ ինչ տեղի ունեցավ։ Բացի հաստիքների կառուցվածքի որոշակի փոփոխություններից, սալը տեղի չշարժվեց։ Իսկ ինչի չշարժվեց, որովհետև ամենայն դեպս ըստ ստացած լուրերի մարդ չկա, որ հետերները աշխատեն։ Իսկ ինչի մարդ չկա հետերները աշխատեն, կարծում եմ արդեն պարզ է, աշխատող մարդիկ այլևս զինված ուժերում չեն ծառայում։ Եվ մեկ հարցել, այս մեկ ու կես տարվա ընթացքում զինված ուժերից
Քանի մարդ է գործողել Ռուսաստանի 18 մասնագետների պատրաստման համար? 0%. 0%. Սա է հարցերի պատասխանը։ Իհարկե այսօրվա այս բանախոսությունը շատ կարևոր է, կարծում եմ մի քիչ ուշացած, այս անընդհատ պիտի լինի, որպեսզի մենք կարողանանք առաջարկենք եւ կարողանանք աջակցենք, որպեսզի մեր զինված ուժերը զարգացում ապրեն, վերափոխվեն։ Այսքանը։ Շնորհակալություն։ Ի դեպ, մեր բանախոսների Սամվել Պրասյանը եւս բավականին վաղ տարիքում զորացրվել է, իհարկե 20-ամյա ծառայություն անցել է, ներկայումս գիտամանկավարժական աշխատանքով է զբաղված։ Պրասյան, իմ հարցադրումը ձեզ հետեւյալն է լինելու։ Տեսեք, պատերազմի ժամանակ դուք այն սպաներից էիք, ովքեր համալրման, դրա համալրման միջոցով նաեւ մարտական գործողությունների են մասնակցել։ Այս տեսանկյունից դուք ինչ եք տեսել, օրինակ սպաների ներուժը տեղերում, օրինակ ռազմական գործողությունների ժամանակ ճիշտ կիրառվել է, թե չի եղել։ Սպաները ըստ մասնագիտությունների, ըստ ունակությունների, ըստ ծառայության վայրերի իրենց տեղում եղել են, թե չեն եղել։ Շնորհակալություն։ Մինչև բուն հարցին ասելը, կուզեի ասել, որ դեռևս 2018 թվականին, հա, այս իշխանազավթումից հետո, երբ որ մեր պայստազորում գտնվողներից զորակոչեցի մի քանի օրով զորավարժությունների, այն ինչ որ ես տեսա, որ մենք պատերազմի դեպքում այս ունենալու ենք, այն ինչ որ ունենք, բոլորս էլ տեսանք։ Իհարկե դա չի գալի վերջերս 4 տարին, դա ավելի խորքային է եւ համակարգային է։ Եթե մենք ուզում ենք լինի փոփոխություն, պիտի լինի ռազմաքաղաքական ղեկավարության կամքը։ Համենայն դեպս 2018 թվականի զինծառայողների կարգավիճակի մասին օրենքով բավականին դրական փոփոխություններ է լինելու այդ պայստազորի պատրաստության, դրա հետ կապված այ այսպես ասած ակտիվ պայստազորի ներդրման հետ կապված խնդիրներում, եւ 2018 թվականի հուլիս ամիսներին մենք պայստազորի 9 հոգի սպաներով ձևավորեցին խումբ, հանդիպեցին փոխնախարար այն ժամանակվա Բալայան, անունը չեմ հիշում, իր հետ բարձացեցին մի քանի խնդիրներ, հարցեր, որոնցից մեկը նաեւ հենց ակտիվ պայստազորի հետ կապված, ինչի չեն նրանք ներդնում, ինչի չեն շարժում, ինչի չեն անում, չէ՞ որ պատերազմը մեր դիմաց է գտնվում եւ սարերի հետևում չի։ Մարդիկ բաց տեքստով ասացին, որ մենք հրաժարվում ենք դա կատարելուց։ Ես հիմա այսպես ասենք Հայաստանի Հանրապետության համար 1 ամբիոնից, հիմա ես ասում եմ, իրանք հրաժարվեցին դա կատարելուց։ Ես մենակ չեմ եղել 9 հոգի եւ նախքին այս պահին գործող այդ ոնց է դեպուտատ, հա, ինչ հայերեն, երես փոխան, հա, Արփի Դավոյանն էլ էր գտնվում, որ օգնական էր գործող վարչապետի, իրանք ասացին նպատակարմար չեն գտնում եւ չեն ցանկանում։ Նաեւ ինչներ խնդիրը դա, որ նույն այդ փոխնախարարը էլի հարցերի շրջանակներում ինքը բաց այդ ասաց, որ ես երկրի վարչապետի ասածը նպատակարմար չեմ գտնում կատարելու այդ նույն խոսակցության շրջանակներում, այսինքն յենթական հրամանատարի ասածը, հրամանը որոշումը չկատարի։ Այս ամբողջ մեր խնդիրը այդտեղից էր գալի։ Ինչ անդրադառնանք ընդհանուր դանից հետո մնացած զորակոչին, հա, այդ մոբ ասածին, ըստ օրենքի պայստազորից մոբիլիզացիան ռեսուրսի կազմակերպիչը դա տեղական ինքնակառավարման մարմիններն են, այն մարզպետարանները, քաղաքապետարանները, որպես այդպեսի սեպտեմբերի 27-ին 20 թվականին ես Արագածոտին մարզից եմ եւ չտեսա տեղական ինքնակառավարման մարմինների ոստիկանության աշխատողը։ Դրա հետ միասին ամեն ինչ արվում էր պայստազորում գտնվող սպաներին, որոնք բավականին փորձ ունեն, հա, երիտասարդ փոխնդապետ, մայոր, այսինքն միջին օղակի սպաներին, չեն ուզում իրանք զորակոչեն։ Ես ասենց ժողովրդական խոսքով ասած, հերեսի զորով եմ գնացել, ստիպել եմ, որ ինձ զորակոչեն։ Իմ շատ ընկերներին պայստազորում գտնվող շատ-շատ սպաների փափուկ բարձ դնելով իրանց գլխի տակ, այդ ծանուցագիրը տալով ասին գնացեք տուն, ձեզ կկանչեք, կանչենք, կանչուք, այդ այդտենց էլ մասնագետներին չկանչեցին։ Իսկ արդեն զորքերում պատերազմի ժամանակ կատարվում էր մի հատ անհասկանալի բան, երբ որ նույն սպաներին
մինչև կրսես սպայական կազմ, մինչև կապիտան զորակոչում էին, ենթադրաբար, իրական է եղել, դրա համար եմ ասում, կապավորներին բերում են մի X զորամաս, որտեղ ես էի գտնվում, եւ իրանք ասում են, մենք սպայեց քան կարիք չունենք կապավորի, ինչ եք ուղարկես, ասում են, ոչինչ պեխոտի տակ թողեք թո եթա, այ վիճակը, այ գնահատումը, իրադրության գնահատումը, մի հատ վերլուծություն, որտեղ ինչպիսի կադրերի խնդիր ունենք, ինչ ունենք, ոչինչ չկար, հետո շատ կարևոր մի հատ փաստ, հետո երբ որ եկա, լսեցի հեռուստացույցում ոմն մեկի, իրան երջանկայի շատակ սպարապետի տեղ ներդրել է, եւ մարդկանց ասում էր հավաքվեք, գնացեք կռիվ։ Ինչ անշանակում, այն մարդը, որը ի պաշտոն է պիտի կազմապետի ղեկավարի զորահավաքը եւ ռազմական դրության ժամանակ պատասխանատու է իր տարածքում, այսինքն տեղական ինքնակառավարման մարմիններին, ինքը ուղարկեց առաջնագիծ մարդիկ, որոնք ոչ մի տեսակի պատրաստություն չէին ածել, ոչ մի փորձ ունեին, կամ ինչ նշանակում ձեր զրահաբաշխոնն ու սաղավարտը տնից վերցրեց, այս մենք Շվեդիան ենք, հա, որ մեր բոլորը տանը դրած են, իրենք արդեն մեզ պատրաստել են դրա համար, մնում էր գնանք վերցնենք։ Զորակոչի հետ կապված նույնը կարող եմ ասել 2021 թվականի օգոստոսի 25-ի երամսյա հավաքներին, որտեղ ես նույնպես մի մասնակցություն ունեցա, որպես ուղեկցող եմ հանդես եկել, սպաներին տարել եմ, ուղեկցել եմ X զորամաս, 3 օր հետո այդ մարդկանց առանց անձնակազմին ճանաչելու, առանց ներդաշնակում կատարելու փոխհամագործության ոչ մի բան, հանում են մարտական դիրքեր, մարդիկ իրենց անձնակազմին չեն ճանաչում, ընդամենը 1 անգամ տարել են ինքնաձգից կրակելու։ Նույն պրոցեսը հիմա է կատարում։ Այս պահին, երբ որ ապրիլին զորակոչեն, զանգի, ասում են կգաս, ասում եմ չէ, եթե ծանոցագիր ուղարկեք իմ գործատուին, կգամ։ Եթե զանգում ասում ես գամ, չեմ գա։ Ու չէ, ոչ մի բան։ Ու մնացած դեպքերն էլ անհասկանալի վիճակ է, ու նպատակել չի դրվում այս վիճակը դուրս բերելու, ընդհակառակը ամեն ինչ առում է քաոսը շարունակելու, որպես իրենք այս քաոսի միջից իրենց օգուտը քաղեն եւ բանակ չունենanak։ Ինչպես պարոն գնդապետն ասեց, մեր գործող սպաները, գիր խելացի սպաներին ամեն ինչ արվեց, որպեսի բանակը լքեն եւ դուրս գան։ Իս բանակի ամբողջ ողնաշարը դա սպայական կազմն է, եթե ողնաշար չկա, ապա մարմինը չի կարող ձիգ կանգնել, իսկ հիմա մեր բանակի ողնաշարը կոտրել են, ոչ մի անգամ հարց չի տալի այդ 4 պետական մակարդակով ասած 4000 հոգին, որքան է սպայական կազմ նովմազներին, փնովում են, վատաբանում են, ցեխ են շպրտում սպաների վրա, բայց մեկը հարց տավել է, այդ սպաները ինչպիսի կյանքով են ապրում, այդ երիտասարդ սպան, որ իր ամբողջ կյանքը նվիրում է հայրենիքին, իր երիտասարդությունը նվիրում է կյանքը հայրենիքին, ի՞նչ ձև է ապրում, իր երեխայի մեծանալը չի տեսում, երեխայի դպրոց գնալը չի տեսում, հարսանիքից կարող 2 ժամ առաջ հազիվ հասցնի մտի եկեղեցի, որևէ մեկը հարց տվել է այս պայդրությամբ, Երևանում քնող հանգիստ իրենց համար մանեկողները երբևէ հարց տվել են, հիմա խրամատի մեջ գտնվող սպան եւ զինվորը, պայեստայինները ինչպիսի կյանքով են ապրում, ոչ, եթե միջև չի գալի դժբախտություն դուրը չի թակում, չեն զարթնում։ Այ հիմա մեր համար սա սարդարապատ է, երկրորդ սարդարապատ է, արդեն զանգերը խփված են, եթե ոտքի չկանգնենք, թուրքը հասնելու է, այո, արդեն հասել է արդեն Էշմիածին, զանգերը խփված է, ժորժ ջան, ես իմ խոսքը ուղում եմ իմ բոլոր այն զինծառայող ընկերներին, իմ հարազատներին, իմ ընկերներին, բարեկամներին, իմ ուսանողներին, ոտքի ելեք, հարգելինեց ոտքի ելեք, հայրենիքը կորցնելու արժև են կանգնած մենք, չի ներելու։ Իմ թորը, երբ որ եկավ կանեցից, ասեց, պապ, Շուշին ո՞նց կորցրեցինք, ո՞նց տվեցիք, ես ամոթից գետնի եմ մտնելու, մինչև եթե Շուշին հետ բերած չլենք, հա, երբ որ պատմություն ուսումնասում ենք, ասում ենք, լավ, կարսը ո՞նց տվեցին, նվեր տվեցին, այ 2020 թվականի նոյեմբերին ես նոր հասկացա, թե ո՞նց կարսը տվեցին, ո՞նց որ իմ պապերը չեն կարա իմ աչքի կանգնեն, նայ են ասեն, խի կարսը տվեցին, այդտեղ ես ապագայում իմ թորներին չեմ կարանալու ասեմ, թե Շուշին ո՞նց տվեցին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, եւ կարեւոր բաղադրիչներից մեկը, որին այսօր եւս կանդրադառնանք, դա տեղեկատվական անվտանգությունն է։ Առհասարակ տեղեկատվական քաղաքականությունը Հայաստանի Հանրապետությունում ամբողջությամբ տապալված է։ Դա շատ ավելի նկատելի է հատկապես ճգնաժամային իրավիճակում, երբ դրանք ավելի արտահայտիչ են դառնում,
Եվ փաստացի այն ինչ փոխանցվել էր պատերազմից առաջ, պատերազմից հետո այդ տեղեկատվական ապահովումը, սպասարկումը ինքնին ցույց էր տալիս, որ երկրում նաև այդ խնդիրը դրված էր իներցիոն կարգավորումների մեջ։ Այս թեմայի հետ կապված կարճ խոսենք Վիտալի Մանգասյանի, թե հենակետ վերլուծական կենտրոնի ղեկավար։ Շնորհակալություն, պարոն Աբրամյան։ Մեր բանախոսները շատ պատկերավոր ներկայացրեցին զինվածի ուժերում ստեղծված իրավիճակը և այսպես տեսլականներ ներկայացրեցին այդ խնդիրների լուծման ուղղությամբ։ Կարծում եմ շատ կարևոր կոմպոնենտ է այդ ամենի մեջ նաև տեղեկատվական անվտանգությունը, ինչը հատկապես 44-օրյա պատերազմի օրերին մենք ամենայն դեպս մեր հենակետ վերլուծական կենտրոնը մի քանի այդպիսի դրվագներ ֆիքսել և համապատասխան իրազեկել է մեր ընթերցողներին, թե ինչպես էին Ադրբեջանի համապատասխան ստորաբաժանումները, որոնք պատասխանատու էին տեղեկատվական անվտանգության համար իրենց երկրի, մեր տիրույթում տարածում այնպիսի տեղեկատվություն, ինչպիսի կորինակ, երբ որ մեր երկրի ղեկավարը այդ օրերին պատերազմից ընդամենը մի քանի ժամ անց հայտարում էր, որ ինչ-որ դավաճաններ կան և դավաճաններ ենք փորձում փտրենք, այդ ինֆորմացիան թշնամին շատ արագ կարողանում էր տարածել մեր տեղեկատվական տիրույթում և բնականաբար բոլորս էլ հասկանում ենք ինչպիսի էֆեկտ և ինչպիսի անվստահության մտնոլորտ էին փորձում գեներացնել, ընդհանրապես ինչ խնդիր է լուծում տեղեկատվական անվտանգությունը։ Իմ գնահատմամբ շատ պարզ երկու կարևոր խնդիր։ Նախ Ա, ներքին սեփական հանրության իրազեկման, բարոյահոգեբանական վիճակի բարձրացման, բանակի արժևորման, պետության հանդեպ վստահության շատ կարևոր էլեմենտ է, որը պետք է իրականացնի այդ կառույցը, և Բ, այդ նույն բանը հակառակը պետք է անի հակառակորդի տիրույթում, այսինքն պետք է սերմանենք անվստահություն ադրբեջանական, թշնամական զորքերի իրենց հանրային տիրույթում ստեղծված հասարակական կարծիք փորձենք ձևավորել, անվստահություն դեպի իրենց իշխանությունը, զինված ուժերը և այլն։ Իսկ ինչ տեղի ունեցավ 44-օրյա պատերազմի օրերին։ Մենք սեփական հանրությանը կերակրում ենք ադրբեջանական պրոպագանդայի օգնությամբ, կերակրում ենք այդ անվստահությունը սեփական հանրությանը, և ինչ-որ տարօրինակ պայմաններում, ասենք պաշտպանական գերատեսչության ներկայացուցիչը հայտարում է, որ օրինակ մեր հակառակորդը պատերազմի թեժ օրերին խոցել է մեր այսպես կոչված տեղադրված մակետներից մեկը։ Հարց, ինչ խնդիր ենք մենք լուծում, եթե նման տեղեկատվություն ենք պատերազմի թեժ օրերին հրապարակում։ Մենք շատ ուսուցողական, իմիջայլոց ռուս-ուկրաինական այս հակամարտության մեջ բավականին ուսուցողական բաներ կան, որ ոլորտի մասնագետները պետք է շատ լուրջ ուսումնասիրեն, հետագայում փորձեն ինտեգրեն, պրոյեկտեն մեր զինված ուժերի, մեր պետության և այլ ավելի տեղեկատվական անվտանգությունը բարձրացնելու նպատակով։ Բայց եթե մենք սկզբից կարևորում ենք, որ մեր հակաօդային պաշտպանությունը, չգիտեմ, ռեփ ստորաբաժանումները, տարբեր ստորաբաժանումներ ինչպիսի գործողություններ պետք է իրականացնեն, համախում գործողություններ պետք է իրականացնեն, ապա այս կոմպոնենտը, տեղեկատվական անվտանգության այս կոմպոնենտը նույնպես այդ ընդհանուր բլոկի մեջ շատ կարևոր էլեմենտ է, և ես կարծում եմ հատկապես իշխանապողությունից հետո հենց առաջին քայլերից մեկը պետք է լինի, որ շատ մեծ ուշադրություն դարձնեն նման հատկապես տեղեկատվական անվտանգության ոլորտի վրա, և եթե ասենք մենք բանակը վերականգնելու տեխնիկական մասով ունենք խնդիրներ, չգիտեմ, հակաօդային պաշտպանության միջոցների ձեռքբերում,
ընդեղ տարբեր ստորաբաժանումների ձևավորման առումով խնդիրներ ունենք, տեղեկատվական անվտանգության մասնագետները, ես բազմիցս շփվում եմ, ես հրապարակում այնքան շատ մարդիկ կան, որ այդ ռեսուրսը մենք դրսից չպետք է ներմուծենք, բերենք, ստեղ ինչ-որ բաներ անենք։ Մենք այդ ներուժը հենց հիմա ունենք մեր երկրում, ուղղակի պետք է ճիշտ կառավարել, ճիշտ այսպես ասած կուրացիա անել եւ հետեւողական շարժվել առաջ։ Ընդհանուր առմամբ այսքանը, ես շնորհակալություն հրավերի համար պարոն Աբրահամյան, կարծում եմ հետագայում ելի առիթներ կլինեն նման թեմաների շուրջ խոսել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մենք նախատեսված ժամանակի համար ունենք 4 րոպե, անկեղծ ասած, եթե ինչ-որ մարդ կա, ով բանախոսներից լրացում ունի, խնդրեմ ասեք, շատ կարճ ամփոփենք եւ ավարտենք։ Հարգելի գործընկերներ, հարգելի հայրենակիցներ, ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախը այսօր կանգնած են մի բնագծում, մի իրավիճակում, որ պետք է ռազմավարական առումով, հետագա զարգացման եւ նաեւ անվտանգային ապահովման առումով մենք ճիշտ որոշումներ ընդունենք։ Եվ ակնհայտ է, որ այս պայքարը, որը որ մեկ մարդու, մեկ կուսակցության, այլ նաև Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու, ով մտածում է մեր անվտանգության, մեր ապագայի մասին, պայքարն է, ուղված է այն կառավարման համակարգի դեմ, ովքեր որ այսօր ի վիճակի չեն ճիշտ գնահատական տալու այն իրադարձություններին, որոնք որ կան աշխարհում եւ մեր տարածաշրջանում։ Աշխարհակաղակական զարգացումները, ուժային կենտրոնների միջև սուր հակամարտությունը եւ նաեւ շահերի բախումը, տարածաշրջանային մեր տարածաշրջանի իրադարձությունները նաեւ աղետալի իրենց ազդեցությունն են թողել Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության վրա այս 44 օրյա պատերազմում։ Եվ ակնհայտ է, որ մենք պետք է ուշադրություն դարձնենք մի քանի կետերի վրա։ Յուրաքանչյուր պետություն ինքն է առաջին հերթին իր անվտանգային համակարգը ձևավորում իր հնարավորություններով եւ այն համակարգերում, որի մասն է ինքը կազմում։ Եվ ակնհայտ է, որ նաեւ մաս կազմելով ռազմաքաղաքական տարբեր համակարգերի, ասենք հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության, դու ոչ միայն, պարոն Զաքարյան ճիշտ ասաց, սպառողը պետք է լինես անվտանգության, այլ պետք է նաև կարողանաս քո դերակատարությունը նշես այդ անվտանգությունն ապահովելու համար։ Հայաստանն ու Արցախը տարիների վեր անվտանգային ոչ միայն մի կուռ համակարգ են եղել մեր տարածաշրջանում, այլ նաև զգոնության եւ նաեւ զսպվածության գործոն են եղել մեր տարածաշրջանի համար, հատկապես հարավային Կովկասի համար, եւ նաեւ հայկական զինված ուժերը մասնակցել են երկրագնդի տարբեր մասերում կայունություն եւ անվտանգություն ապահովելու համար. Կոսովո, Աֆղանստան, Լիբանան եւ այլն շատ այլ տարածաշրջաններ։ Ասել է, թե մենք ոչ միայն սպառող ենք եղել, այլ նաեւ մենք մեր ազդեցությամբ, հնարավորություններով, արժանիքներով դրա մասնակիցն ենք եղել։ Այլ իրավիճակում ենք մենք այսօր գտնվում։ Երբ որ ես ի սկզբանե ասացի, որ պետք է պաշտպանական ռազմավարական վերանայում իրականացնենք, ի՞նչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ ստեղծվում է միջգերատեսչական, բոլոր գերատեսչություններից հանձնաժողով, եւ այդ հանձնաժողովը որոշում է պաշտպանական քաղաքականության հիմնական դրույթները տվյալ պետության։ Այսինքն գնահատում ենք անվտանգության միջավայրը, որը որ կա այսօր, գնահատում ենք բոլոր սպառնալիքները, որոնք որ կան, եւ արտաքին, եւ ներքին սպառնալիքները, եւ դրանով իսկ որոշվում է յուրաքանչյուր գերատեսչության դերը, նշանակությունը պաշտպանական քաղաքականության իրականացման համար։ Այսինքն ոչ միայն բանակն է պաշտպանական քաղաքականության իրականացնողը, այլ նաև պետության բոլոր գերատեսչությունները, հատկապես կառավարման համակարգը, որովհետև մեր անվտանգության ռազմավարության, նախկին անվտանգության ռազմավարության մեջ
մեր պետության, հասարակության, անհատի անվտանգության եւ նաեւ գոյության ապահովման ամենակարևոր ոլորտներից մեկը եղել է պետական արդյունավետ կառավարումը։ Եվ ակնհայտ է, որ այս 1.5 տարվա ընթացքում այսօրվա պետական կառավարման համակարգը չի կարողացել, չի կանխատեսել բոլոր այն խորհուրդները, որ զինված ուժերը ներքևից տվել են իրենց, որ պետք է վերանայում իրականացվի և որոշվի ամեն մի գերատեսչություն ինչ են կատարում։ Պլյուս դրան էլ այդ ռազմավարական վերանայման ամենաառաջին քայլերից մեկն է, մեկը նա է, որ այն ինչ պետք է բաց լինի ժողովրդի համար, հանրության համար։ Հասկանալի է, որ անվտանգության համակարգը մի քիչ փակ և նաև գաղտնիություն է, բայց պետությունը ինքը այն բաց մասը, որը որ մտահոգում է ժողովրդին, որ ժողովուրդը մտածում է, արդյոք մեր բանակը զարգանում է, արդյոք մեր բանակը կարողանում է մեր սահմանները պաշտպանել, արդյոք մեր բանակը վերականգնում է իր մարդունակությունը, պետությունը, պետական կառավարման համակարգը, իշխանությունները իրենք պետք է շահագրգռված լինեն մեր քաղաքացիներին դա ասելու։ Այսօրվա մեր իշխանությունները դա չեն արել, և դա է հիմք հանդիսացել այն պայքարի, որ մենք իրականացնում ենք այս կառավարման համակարգը հեռացնելու, որովհետև իրենք չեն անցել կառավարման տեսություն, չգիտեն ինչ է նշանակում մարդկային ռեսուրսների կառավարում, չգիտեն ինչ է նշանակում գերակայություններ, որովհետև ճիշտ չեն գնահատում այն իրավիճակը, որը որ ստեղծված է։ Հակառակ դեպքում իրենք առաջին հերթին կամրապնդեին մեր առաջի գիծը, պաշտպանությունը, սահմանային բնակավայրերը, բայց այսօրվա իշխանությունները մեր ժողովրդին ասում են, ժողովուրդ, մեր համար միևնույն է սահմանում ինչպիսին է վիճակը, մեր համար միևնույն է ինչ տեմպերով մենք բանակը կվերականգնենք, մեր համար կարևոր է, որ մենք ուրճացնենք, կայացնենք ոստիկանական ուժերը, կայացնենք ուժային կառույցները, որպեսզի պահպանենք մեր աթոռները, մեր իշխանությունը եւ այլն, որովհետեւ վախերի հետ միասին, որոնք որ իրենք փորձում են տարածել, որ հակառակորդը կարող է մարտական գործողություններ սկսվել, նաև իրենք վախենում են կորցնել իրենց իշխանությունը, կորցնեն իրենց աթոռները։ Այս իրականության մեջ, որպեսզի մենք կարողանանք ընտրել ճիշտ ռազմավարությունը, ազգային անվտանգության ռազմավարությունը, ռազմական դոկտրինը և այն քայլերի մասին, որ մենք խոսեցինք, իհարկե այս 1 ժամ 30 րոպեն շատ դժվար է ռեալ գնահատական տալ և որոշել։ Մեր իշխանության գալու արդյունքում կամ իշխանափոխության արդյունքում նոր իշխանություններին մենք անկասկած բոլոր այստեղ նստածներս մեր խորհուրդներով մաս ենք կազմելու, ճիշտ ռազմավարություն կազմելու, ճիշտ ազգային անվտանգության ռազմավարություն ձևավորելու և զինված ուժերի անվտանգության համակարգի համար ճիշտ ուրեմն հայեցակարգ մշակելու համար։ Եվ այսօրվա հավաքվածների կարծում եմ, պարոն Աբրահամյան, խորհուրդները լրացում են լինելու և հետագայում հիմք են հանդիսանալու մեր ժողովրդի համար, Հայաստանի Հանրապետության քաղաքացու համար, Արցախի Հանրապետության քաղաքացու համար, այս պահի համար ամենակարևորը ժողովրդավարական, ժողովրդական հանրային ընդվզումն է, հանրային բոլոր միջոցառումներն են, ակցիաներն են ուղված նրան, որ կարողանանք այս իշխանություններին, որոնք որ Հայաստանը տանում են դեպի այսպես Հայաստանի դիրքերի նվազեցում, անվտանգության միջավայրի այսպես ավելի թուլացում, որպեսզի մենք կարողանանք նրանց հեռացնենք։ Դրա համար մեր բոլորիս խնդրանքը, մեր զինվորականների կայանում է նրանում, ժողովրդով յուրաքանչյուր քաղաքացի իր խղճի կամոք ոտքի կանգնի և միանա մեզ, որպեսզի մենք կարողանանք այս իշխանությանը հեռացնենք, ավելի լուրջ կառավարման համակարգ ձևավորենք Հայաստանի համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն և վերջում, պարոն Զաքարյան, խնդրում եմ շատ կարճ, որտեղ մեր ժամանակը արդեն ավարտել է։ Շնորհակալություն, շարունակելով պարոն Օհանյանի միտքը, արգելի արենակիցներ, ամփոփենք հետևյալով կարճ բանաձևերով, հա։
ակնհայտ է, որ այս 4 տարիները լավագույն ապացույցն էին, որ Նիկոլ Փաշինյանը եւ իր քաղաքական խունտան մեր պետության անվտանգության թիվ 1 սպառնալիքն են։ Կհարցնեք ինչու։ Ներկայացնեմ ապացույցներ հերթականությամբ։ Առաջին 2018 թվականին Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցել օրինական ընտրված իշխանության դեմ իշխանազավթման հաջող փորձ, այդ թվում նաև օտար անհասկանալի ուժերի գործուն աջակցությամբ։ Հաջորդը, արտաքին քաղաքականության մեջ սրանց վարած քաղաքականությունը դարել է ուղիղ սպառնալիք Հայաստանի Հանրապետության անվտանգությանը, խարխրվել է Մինսկի խմբի հավասարակշռությունը, իսկ Մինսկի խումբը մեր համար նաև անվտանգային գործիք էր, խարխրվել է հայ-ռուսական հարաբերությունները և տևական ժամանակ Հայաստանը կորցրել է վստահությունը, իսկ դա մեր համար անվտանգային գործիք է, և ամբողջը բերել է նրան, որ Ադրբեջանը մեխանիկորեն ստացել է լեգիտիմ իրավունք Հայաստանի դեմ պատերազմ սկսելու, Արցախի դեմ։ Ապացույցը նաև, որ 44 օրերի ընթացքում ոչ մի պետություն, ոչ մի միջազգային կազմակերպություն չդատապարտեց Ադրբեջանի գործողությունները։ Հիշեցնեմ, 2016 թվականի ապրիլյան քարորյա պատերազմի ընթացքում աշխարհում չմնաց մի կազմակերպություն և պետություն, որ չդատապարտեր Ադրբեջանին, որովհետև Հայաստանի քաղաքականությունն այնպիսին էր, որ Ադրբեջանն անցել էր կարմիր գծերը։ Իսկ 2020 թվականի 44-օրյա պատերազմի ընթացքում Հայաստանի տգետ իշխանությունները վարել էին այնպիսի քաղաքականություն, որ Ադրբեջանին նույնիսկ պատերազմից հետո շնորհավորող պետություններ ի հայտ եկան։ Սա սպառնալիքի ապացույց համար 2։ Երրորդ ապացույցը, շատ ճիշտ ասված խոսք է, կռվում են բանակները, պատերազմում են պետությունները։ Մեր բանակը ամբողջ ընթացքում կռվել է իր ուժերի գերլարումով։ Բազմաթիվ հազարավոր հերոսության և քաջության մենք օրինակներ ունենք, շատերից նույնիսկ տեղյակ չենք։ Բայց 24 պլյուս ժամանակահատվածում պետական կառավարման համակարգը պարտավոր էր պետությանը պատրաստել պատերազմին։ Մենք շատ կար ժամանակ հետո հասանք այնտեղ, որ նույնիսկ թիկունքային ապահովումը պարզ սնունդի տեսքով չէին կարում իրականացնել, համալրման մասին և մնացած բաների մասին էլ չենք էլ խոսում։ Ինչ, այսինքն մշտական տեղակայման վայրում կարում ենք զինվորին այսպես ասած խորոված տալ, բայց կռվող զինվորին նույնիսկ իրանց սովորական 4 պայոկը չէին կարողանում տալ սրանք։ Ես դում են խափում։ Եվ ամեն ինչ արեցին, որ այդ պատերազմում Շուշին ընկնի։ Այսինքն ամեն ինչ չարեցին, որ պաշտպանեն։ Եվ պետությունը մնաց ըստ էության քաղաքական կառավարման առումով, ինչ էր անում, մենակ հարցազրույց էր տալիս տարբեր լրատվամիջոցների։ Ամեն լրատվամիջոցին մի նոր անիմաստ բան էր ասում, որ այդպես էլ ոչ մեկ չհասկացավ Հայաստանը այս պատերազմի մեջ վերջը, իր սկիզբն ու ավարտը, իր կարմիր գծերը որտեղ է և որտեղ է պատրաստ իրացնել իր ազգային շահերը, իր անվտանգային շահերը, այդպես էլ չերևաց, աշխարհը դրա համար չհասկացավ Հայաստանը այս պատերազմի մեջ ընդհանրապես ինչ է ուզում աշխարհից։ Հաջորդ սպառնալիքը, պատերազմից հետո նա պարտավոր էր գնալ։ Մենք շատ նման ենք Իսրայելի պետությանը 1973 թվականին, երբ որ 22 օրյա պատերազմում Իսրայելը չկարողացավ իր խնդիրը լուծել և նահանջեց շատ տարածքներից։ Պետությունը այն ժամանակ արեց ամեն ինչ և նույնիսկ դրանից հետո Գոլդա Մեյերին, այն ժամանակվա վարչապետին, առանձնապես չէին ստիպում, որ գնա։ Բայց նա ասեց, հանուն Իսրայելի ես պետք է գնա, որովհետև պարտված վարչապետը չի կարող պետության համար դրական որևէ բան անել։ Գնաց։ Սա կարչել է, շարունակում է մանիպուլացնել, շարունակում է խաբել, հիմա էլ խաղության օրակարգ է բերել։ Այն դեպքում, երբ որ խաղության օրակարգ ինքը ասում է, այդ նույն զուգահեռ մենք կորցնում ենք 45 քառակուսի կիլոմետր տարածք արդեն ինքնիշխան Հայաստանի Հանրապետությունից, այսօր մենք ունենք օկուպացված տարածք։ Եվ շարունակում է իր այսպես ապիկար տգետ արտաքին քաղաքականությունը նորից խճճելով, հիմա էլ միջազգային այս բարդ իրադրության մեջ աշխարհակաղակական բարդ, այսպես ասած, իր պատկերացրած մանևրերն է անում, որը նոր սպառնալիքներ է ստեղծում Հայաստանի Հանրապետության համար։ Հարգելիներս, անվտանգության ուղված գլխավոր
եւ այս պահի համար ամենակարևոր սպառնալիքը չլուծած, մենք չենք կարողանալու անցնել մեր հետագա շատ ավելի կարևոր, շատ ավելի լուրջ ժամանակ, ջանք, ռեսուրս համախմբում պահանջող մնացած խնդիրներ լուծելու։ Բայց ես ուզում եմ լավատեսություն ասել, որ մեր ժողովուրդը, մեր ամբերատար, պայքարող, համախմբված, գիտակից տեսակը երբեք հնարավոր չի նրան սպանել, նրան շեղել, նրան փոխել, որովհետև մեր պետությունը, մեր ազգը 5000 ամյա իր պատմության մեջ նման ժամանակներ ցավոք էլի է ապրել, բայց կարողացել է ճիշտ կողմնորոշվելով, համախմբվելով դուրս գալ սպառնալիքային իրավիճակներից։ Մենք այսօր այս շարժումը արդեն 13-14-րդ օրն է, ապացուցում է, որ հայ մարդը պատրաստ է պայքարել իր տեսակի, իր ինքնության, իր ապագայի, իր գոյության եւ իր պետականության համար։ Շնորհակալ եմ բոլոր մասնակիցներին եւ ամենայն բարիք, մեզ էլ հաջողություն։ Շնորհակալություն, մենք քննարկումը ավարտում ենք, ես միայն տեղեկացնեմ, որ այս ֆորմատով եւ բազմաթիվ այլ ֆորմատով մասնագիտական քննարկումները շարունակելու ենք, որպեսզի հնարավոր առաջին իսկ հնարավորության դեպքում գնանք մեր բանակը վերակառուցելու, գնանք մեր բանակը արդիականացնելու եւ մեր բանակը տանելու այն ուղղությամբ, որը մեզ այս տարածաշրջանում ֆիզիկական գոյությունն է հայի ապահովելու եւ որը այս տարածաշրջանում կանխելու է հաջորդ պատերազմները։ Շնորհակալություն։